Ողջույն, մի փոքր սպասենք օգտատերերը հասցնեն միանալ մեզ ու սկսենք։ Ուրեմն ներկայացնեմ մեր բանախոսներին. Վահան Ստեփանյան, ֆոտոլրագրություն առարկայի դասախոս, Պան ֆոտոգործակալության եւ Ռամբալ Կոշեի համահիմնադիր. Սոնա Քոչարյան, վիդեոլրագրություն առարկայի դասախոս, վավերագրող ռեժիսոր, եւ ես Լիլիթնեմ Թարխանյան, հետմեդիա գործարանի կրթական ծրագրի պատասխանատուն։ Հետ մեդիագործարանը լրագրողների, ուսանողների եւ մեդիա հետաքրքրված անձանց համար կրթվելու, համագործակցելու, ստեղծագործելու եւ մեդիա արտադրանք ստեղծելու համար մի վայր է։ Հետ մեդիագործարանի դասերը սկսվելու են սեպտեմբերից, որտեղ որը անվճար է լինելու բոլոր այն ուսանողների համար, ովքեր անցնելու են մրցույթը։ Հետ մեդիագործարանը ֆինանսավորվում է ԱՄՆ պետքարտուղարության հասարակայնության հետ կապերի գրասենյակի դրամաշնորի շրջանակներում։ Մեզ մոտ ուսուցանվելու են հետաքննական լրագրություն, փաստերի ստուգում, ֆոտոլրագրություն, վիդեոլրագրություն, տվյալների լրագրություն, տվյալների վիզուալացում, մոբայլ լրագրություն, անիմացիա, էթիկա և մեդիա օրենսդրություն։ Մենք ամեն շաբաթ վեբինարների միջոցով մանրամասն տեղեկատվություն ենք տալու դասավանդվող առարկաների վերաբերյալ։ Իսկ մնացած վեբինարների, նախորդ վեբինարների մասին դուք կարող եք իմանալ, դիտել վեբինարները, որը հղումը կտեսնեք այս վեբինարի լայվի մեկնաբանությամբ։ Հիշեցնեմ, հարգելի օգտատերեր, որ դուք կարող եք ուղղել ձեր հարցերը մեր բանախոսներին հենց այս վեբինարի լայվի մեկնաբանություններում եւ մենք ամբողջ վեբինարի ընթացքում կանդրադառնանք դրանց։ Իսկ եթե ցանկանում եք սովորել հետ մեդիագործանում, ապա ուղղակի պետք է այցելեք մեր կայք mediafactory.am ու այնտեղ գլխավոր էջում հենց կտեսնեք գրանցման հայտը։ Վերջնաժամկետը դիմելու հուլիսի 15-ն է, քիչ օրեր են մնացել, այնպես որ շտապեք։ Ուրեմն այսօր խոսելու ենք մեդիագործարանում դասավանդվող երկու առարկաներից՝ ֆոտոլրագրությունից եւ վիդեոլրագրությունից։ Բայց նախքան զրույցին անցնելը, կխնդրեմ մեր բանախոսներին մի քիչ պատմեն իրենց մասին, իրենց մասնագիտական փորձից ու ընդհանրապես ինչու են որոշել դասավանդել մեդիագործարանում։ Սկսենք ձեզնից, Վան։ Բարձրացես, ես Վահանն եմ։ Հակառակ կողմից սկսեմ հարցի, թե ինչ են որոշել դասավանդեմ, որովհետև կարծում եմ, ենթադրեցի տարիներից է, որ իմ մոտ կա այդ ժամանակը դասավանդելու ու լավ առիթ էր, հաշվի առնելով, թե ում հետ եմ աշխատելու, այդ էր լավ առիթ։ Հաշվի առնելով, թե ինչ ու ոնց եմ դասավանդելու, այդ էր լավ առիթ, այսինքն մի տեսակ այս բաթ առիթը բոլոր լավ առիթները կպցրեց իրա։ Այսինքն ես կարծում եմ, որ անի որ առավելևս առաջի անգամա ինձ անընդհատ հետաքրքիր են չեր նոր տեղերում այն ամբողջ փորձը, որ ես ունեմ տամ մարդկանց, ովքեր որ արդեն վերջնական կընտրվեն ես բանի համար, ես մեզ դրոցում, ու ես կարծում եմ, որ ես իսկականից շատ լավ հնարավորություն ահենց այդ մարդկանց համար, ովքեր որ վերջնական կընտրվեն, որովհետև իսկականից այն մարդիկ, ովքեր որ հավաքվել են, իսկ հիմա իրենց շատերի մոտ այդ ժամանակ երբեք չի եղել դաստալու, ու ես բոլորի մոտ էլ այդ նույն հնարավորությունն է դաստալու, ես ինչ վերաբերում է, թե ինչ են որոշել դաստան։ Ինչ վերաբերվում է, թե իմ անցած փորձ ճանապարհում անբաներ, կարծում եմ առաջի բանը, որ ինձ այդպես համուզված ես հստակ իմացա, որ կարամ դաստամ, այսինքն հասկացա, որ կարամ դաստամ, այդ երևի իմ հենց անցած պան ֆոտոյի
փորձնել, որ հենց ծրագրության հա, եթե առասարակ փորձես սկսես ֆոտոն, մասնավորապես բաժինների, խմբերի, այդ պանֆոտոյի 10 տարիներ, որը որ այդ համուզվածությունը կար, տեսնելով թե որտեղից մենք սկսեցինք ու այդ 10 տարվա այս 10 տարվա ընթացքում ուր հասանք, հենց այդ փորձնել, որը որ միանշանակ ուզում եմ կիսվեմ այդ առաջի բաներից մեկն է, որովհետև մենք վերջիվերջո ինչքան էլ տպագրվել ենք հիմնականում դրսի պարբերականներում ու երիտասարդ ենք աշխատել դրսի, բայց ամեն դեպքում կարելի ենք ներսում, այսինքն ես շատ ռեալ պատկերացում եմ, որ նա այդ ներսնա այդ լուսանկարի ինչ պետք է ստեղանի, ոնց են իրան անցալու առասարակ, այսինքն այդ էթիկայի կանոններ լուսանկարչության մեջ ու շատ ավելի այն կողմ, քան թե տեխնիկական ֆոտոն է, էլի, որը որ ստեղ շատ ավելի կարևոր է, որովհետև Հայաստանում չես ասի, հա, որ օրինակ լուսանկարչությունը այդքան զարգացած է, ինչքան օրինակ կամայական կամ մեծամասնությունը եվրոպական երկրներում, մի կոմից, մյուս կոմից է բոլորից փորձը հենց դրսում աշխատելուց թույլ տալի այն մարդուն տալեն ամեն ինչը, որ ինքը արդեն ոչ թե ստեղ իրան լավ զգա, այլ ցանկացած երկրում իրան լավ զգա, որովհետև անկախ երկրից կան բազարումի ընդունված ու չընդունված կանոններ, գրված ու չգրված կանոններ, որոնք շատ ավելի կարևոր են, քան թե տեխնիկական ֆոտոն, այսինքն իմ կարծիքով այս դասերը, որոնք որ կան, իրանք շատ ավելի շատ դինելու են իմաստային, քան թե հենց բուն տեխնիկական ապարատի կամ ինչ-որ նման մշակումների եւ այլն, այլն։ Հենց որ կարծեմ, որ միակ ու առաջի երևի միակ պատճառներից մեկը, որ ես այդ փորձը, որ հավաքել եմ, հույս ունեմ ու կարծում եմ, որ այդ մարդկանց, ովքեր ու վերջնական կանցնեն այդ փորերը, իրանց պետք կգա։ Այս երևի առաջի մեծ ու միակ պայմաններից մեկն է։ Շնորհակալություն, Սոնան։ Բարև բոլորին, ես Սոնան եմ։ Երևի ես էլ սկսեմ վերջին հարցից, քանի որ Վահանն այդպես արեց, որ իմ մոտ էլ այդպես առաջացավ այն միտքը, թե իրոք նորից մի անգամ էլ մտածեցի, ինչու ինձ այսպես հետաքրքրեց մեդիագործանում աշխատելը ու համագործակցելը։ Այդ պատճառներից առաջինը թերևս ջիպայում իմ ուսանողական տարիների տարվա փորձն էր։ Ջիպան, որը ավելի հայտնի է որպես Վրաստանի Հանրային Կապերի ինստիտուտ, որտեղ ամեն տարի Հայաստանից մի քանի այսինքն տարածաշրջանի մի քանի երկրներից մարդիկ հնարավորություն են ունենում գնալ եւ սովորել լրագրություն, ու երբ որ այնտեղ սովորում էին տարիներ առաջ, այդ անընդհատ մեզ ինչ որ հայերիս հարց էր տանջում, թե ինչու, այսպես անարթարության զգացում էինք ունենում, որ Վրաստանում կա այսպիսի հաստատություն, իսկ Հայաստանում մենք ոնց որ չունենք այդպիսինը, որը որ կտա ոչ միայն տեսական գիտելիք, այլև այդ փորձը կտա գործնական փորձը ներագրողին ու կլինի այդպես համալիր, ամբողջական։ Այդտեղից էր հիմնականում, որ շատ երազում էինք Հայաստանում նման ինչ-որ հարթակ ունենալու մասին, ու հետքի այս ձևաչափը ինձ թվում է մոտ է դրան, ու նորից այստեղ պատրաստվում ենք տալ թե տեսական, թե բայց նաև շատ ու հիմնականում գործնական գիտելիքներ ուսանողներին, որի արդյունքում լրագրողը ուսանողը արդեն ավարտելու մի տարվա ծրագրից հետո արդեն կարողանա այդ գործիքները, այդ ամբողջ գիտելիքը, որ ունի, կիրառել արդեն գործնականում։ Եթե փորձեմ ավելի հետ գնալ ու մի քիչ ներկայացնել իմ ինձ, ես սկսել եմ սովորել լրագրություն Երևանում, Բրյուսելի անվան համալսարանում, հետո սկսել եմ աշխատել հեռուստաընկերությունում Երկիր մեդիա, որից հետո արդեն մեկնեցի Վրաստան ու սովորեցի ջիպայում։ Ջիպայից վերադառնալուց հետո արդեն ավելի շատ մուլտիմեդիա լրագրությամբ էի հետաքրքրվում ու հենց մուլտիմեդիա նյութեր էի պատմում։ Սիրում էի, որ ես կարողանամ ամեն ինչ անել, ու ջիպան տվել էր արդեն այդ գործիքները։ Այդ ընթաց դրանից դրան զուգահեռ արդեն սկսեցի աշխատել մեդիա նախաձեռնությունների կենտրոնում, 5 տարի ընդեղ եմ աշխատել, սկզբում որպես ծրագրի համակարգող, հետո արդեն հաղորդակցությունների համակարգում, բայց նաև մեդիայում լրագրողների մասին պատմություններ էի պատմում, ելի մուլտիմեդիա ֆորմատով, վիդեո, ֆոտո, այդպես պատմություններ էին տարբեր։ Այս ամբողջ ընթացքում արդեն հետաքրքրվել էի դոկումենտալ ֆիլմով, ու դա մի քիչ ավելին էր ինձ համար, քան լրագրությունը, ու իմ ընկեր գծի գործընկերոջ հետ երկու ֆիլմ էինք կարճամետրաժ վավերագրական պատրաստել, ու ինչ որ պահի զուտ հասկացա, որ չէ, դոկումենտալը այն է, ինչ որ իրոք ինձ ամենից շատ նա հետաքրքրում, որովհետև իրականում էլի շատ բան կա, որ հետաքրքիր է, բայց որոշեցի նաև այդպես ակադեմիական կրթություն ստանալ նաև դոկումենտալ ֆիլմ արտադրության ոլորտում, ու այդ պատճառով մեկնեցի Լոնդոն, հիմա Լոնդոնն եմ գտնվում, սովորում եմ Լոնդոնի համալսարանական քոլեջում, որը հայտնի ավելի UCL որպես, Չիվնինգի կրթաթոշակի շնորհիվ, երևի այսքանը դեռ։
Բացյուն։ Վան, ֆոտոլրագրությունը համարվում է պատմություններ պատմելու ոչ միայն տեղեկատվական, այլև ստեղծագործական մոտեցում պահանջող ձևաչափ։ Ինչ փոփոխություններ է ենթարկվել ֆոտոլրագրությունը վերջին տասնամյակներում տեխնոլոգիաների զարգացման հետևանքով։ Փոփոխությունները իրականում անվերջ են ու երևի ոչ թե վերջի 10 տարում, այլ գիտեմ 50-ականներից, 40-ականներից, հա նույնիսկ 30-ականներից, երբ որ ֆոտոապարատը դարավ ավելի թեթև, հենց ֆիզիկապես ավելի թեթև, ու մարդիկ սկսեցին իրան ավելի առօրյայում օգտագործել, այսինքն ավելի հեշտ կարողանցան իրան այդ ստուդիաներից հանել դուրս առանց այդ երավուտ բաների սարքերի կարողանան իրանց օգտագործեն, որից հետո երևի դե ամենամեծ քայլը այդ մագնումն էր, ուզում ասեմ ինքը սենց անընդհատ ձևափոխումը, որովհետև այդ տեխնոլոգիային ինքը վերջ չկա, իսկ մենակ թվային ու չթվային տեխնոլոգիաների մասին չի, կամ մենակ համացանց լինելու կամ չլինելու մասին չի, ինքը անընդհատ աճում է, որովհետև վերջի վերջո աշխարհը, որտեղ մենք ապրում ենք, մի կողմից սենց սահմանափակ գունդ է, որը որ ունի, ասենք, գիտեմ, սահմանափակ պետություններ, հա, ու ինչ որ վերջի վերջո սահմանափակ տեղեր, եթե 10,000 մետր չիջնես օվկիանոսի ներքևները, բայց ամեն դեպքում ուզեմ ասեմ, այդ շատ հետաքրքիր բան է, մարտահրավեր, որովհետև մի կողմից թվում է, թե անդադ ամեն օր թվում է, թե վսե, այ հիմա ամեն ինչ նկարած է, հա, կամ հերթական որպես ֆոտոյի մրցույթը կամ հաղթողներին մրցույթի, որ նայում ես, թվում է, թե վսե, այ հերթական տարին այ ամեն ինչ նկարեցին, պատերազմները նկարեցին, գիտեմ, այն վատ ու լավ բաները նկարեցին, սոցիալական նկարեցին, դիմանկարը նկարեցին, վսե, հետո մյուս կողմից հասկանում ես, որ անընդհատ մեկայի շարունակվում է ինչ-որ բաներ տեղի ունենալ, օրինակ միանշանակ մյուս տարվա WordPress ֆոտոյի հաղթողների ցանկում կլինեն մարդիկ, ովքեր որ լուսաբանել են այս համաճարակը, հա, այսինքն չլներ համաճարակը, չլներ սկսեցե ոչ միայն տեխնոլոգիայի խնդիրն է, այլ նաև այն խնդիրն է, թե ինչ է անընդհատ տեղի ունենում, այդ շատ կարևոր է անկալել, որովհետև լեզուն ինքը պատմելու լեզուն, հա, տեխնոլոգիայի առումով ինքը փոխվում է նաև ըստ ժամանակի ու նրա, թե ինչ է առհասարակ տեղի ունենում։ Պատկերացեք, օրինակ մենք ապրենք մի երկրում, որտեղ որ մի աշխարհում, որտեղ որ չներ, օրինակ այսօր համաճարակը, չլինեին պատերազմները առհասարակ, ու նույնիսկ չգիտեմ, պետություններ չլինեին ու անձնագրեր չլինեին, հա, միանգամից լիքը բան թե պատմելու, թե ընկալման առումով, կամ զենք, օրինակ պատկերացեք, մի օրում չի լինում, այսպես մեծ մագնիսա լինում, բոլոր զենքերը հավաքում։ Այսինքն ստեղ ոչ միայն տեխնոլոգիայի խնդիրն է, մենք պետք է հասկանանք, որ այդ երկու զուգահեռները, որոնք որ իրար հետ անընդհատ գնում են, այն ինչ որ ժամանակը, որը որ մենք ունենք, որտեղ մենք ապրում ենք, ու այն տեխնոլոգիաները, որին մենք տիրապետում ենք, որովհետև այդ արդեն շատ ու շատ արդեն հենց տեխնիկական հարցեր են առաջ գալի, թե որն է համարվում առհասարակ լուսանկարը, այն ինչ որ ասենք 10-15 տարի առաջ հեռախոսը ուղակի չուներ, խցիկ ու դու չէիր կարող հեռախոսով նկարել, այսօր կամայական հեռախոս, կամայական մարդու մոտ ունի մինիմալ հնարավոր բաները, որը որ 20 տարի առաջ մեր համար ուղղակի անհնար էր, ես այսինքն հիշում 20 տարի առաջ առաջի թվային տեսախցիկ ինչ-որ 0.3 մեգապիքսելանոց, որը որ նկարում էր 3-4 կադր ու այդ ենք, որ 3-4 կադր, հիմա այդ արդեն շատ ծիծաղալու կլինի ցանկացած այս ծերունդի երեխեքի համար, դրա համար տեխնոլոգիան պետք է միշտ հասկանալ, որ տեղի անունում հենց կոնկրետ այդ ժամանակում, այսինքն այն ինչ որ մենք այսօր ունենք, այդ այսօրվա ժամանակի մասին է, հա, օրինակ համաճարակը, որը որ կա, ենթադրվում է 16-րդ դարում նմանատիպ համաճարակը ուղղակի սենց բոլորին կսրբեր, կտաներ, իսկ հիմա մենք այդ հաղորդակցման միջոցով կարող, այսինքն այդ շատ հստակ է, որ առանց այսօրվա տեխնոլոգիաների ցանկացած ֆոտոապարատ լինի թվային, ոչ թվային վերենքը չի կարող ապրի, որովհետեւ այդ մի մաս է, այդ մի կողմից, ինչ վերաբերում է ֆոտոին, բայց մյուս կողմից էլ այ հենց հիմա այն բոլոր մարդիկ, օրինակ ովքեր նայում են այս լայվը, իրանց հարց, եթե իրանք մի քիչ հետ գնան իրանց էկրանից ու իրանց հեռախոսով նկարեն ընդհանուր իրանց, ասենք, սեղանը, որտեղ դրած է իրանց համակարգիչը, որի վրա էկրանը, որի վրա մեր դիմանկարներն են, հա, այդ լուսանկարա թե չէ, այսինքն իրանք ունեն այդ իրավունքը այդ լուսանկարը ունենալու, որտեղ որ այս մեր բրոդքասթն է, թե չէ, եթե ենթադրենք պատասխանը հան է, հա, եկեք մի քիչ էլ առաջ գնանք, եթե կամայական այդ print screen-ի կոճակը, որը որ կա, ես հենց հիմա սխմում եմ համակարգչի վրա ու print screen անեմ, ես այդ իմ լուսանկարն է համարվում, թե չէ, իսկ եթե դուք սխմեք ու ես միաժամանակ այդ դեպքում իմ լուսանկարն է համարվում, այսինքն այնքան նոր գործիքներ կան, որոնք որ մի կողմից դուրս են, թվում է թե դուրս են, հա, տրադիցիոն մեր պատկերացման լուսանկարչությունից, հա, ուղղակի այդ շղկից լինի այդ ժապավենով թթվային,
բայց մյուս կողմից էլ այնքան էt ամեն ինչի մասին եմ, որ պետք է անկալնել, որ լուսանկարչությունը ինքը այդ իր ավանդական լույսի ու ստվերի ընկալմամբ ինքը շատ շուտ ա վերջացել։ Հիմա ինքը շատ ավելի ուրիշ բաների մասին ա, որտեղ որ այնույն Սոնա, որ խոսում էր մի քիչ առաջ այդ մուլտիմեդիա ֆորմատի մասին, այ հենց էt ա։ Նույն WordPress ֆոտոյում, ինչ որ մի քանի 10 տարի առաջ ասենք թե, հայտնվեց նաև այդ մուլտիմեդիա ֆորմատը, հա, որովհետև նույն լուսանկարիչները հասկացան, որ իրենց մենակ ֆոտոն քիչ ա, օրինակ, իրենք ուզում են այդ ինչ որ պատմել նաև վիդեոյի կամ տեքստի կամ նման բաների միջոցով։ Իսկ պետք է ավագի ընկալել, թե որտեղ ես դու ապրում ու ինչքան գործիք դու ունես ու ինչ ես դու ուզում ասես ու ինչ է քեզ դրա համար պետք։ Մարդիկ կան, ովքեր որ ուղակի տեխնիկական սկաները, որով մենք ծուխտ ենք սովորաբար սկանանում, հանում են դրում են դուրս մի հատ շտատիվի վրա, ու ուղակի սկան են անում, այն ինչ որ երևում է ուղակի դեր, այդ դառնում է ֆոտո։ Բայց դու պետք է ուղակի այդ հասկանաս, որ այդ գործիքը այդ ժամանակում այդ տեղում ուզում ես օգտագործես։ Սենց ինչ որ բան։ Շնորհակալություն։ Սոնա, ցանկանայի որ դուք էլ խոսեք այս նույն հարցի վերաբերյալ, ի՞նչ նորական մոտեցումներ են կիրառում սկսել կիրառել վիդեոլրագրության մասնագետները վերջին տասնամյակներում, վերջին շրջանում հատկապես։ Կարծում եմ իրականում այստեղ շատ փոխկապակցված են ֆոտոն եւ վիդեոն, ու Վահանը շատ մանրամասնորեն նկարագրեց, իրականում վիդեոն ու վիդեոյի արտադրանքի պատմությունը շատ չի փոխվում այդ տեսանկյունից, այսինքն զարգացումը տեխնոլոգիաների հետ կապված, ու այդ 50-ականներից ելի զուտ այդ փոքր կամերաների առաջացումը ինքը բերեց ոչ միայն այդ տեխնիկական փոփոխությունը, այլև ինքը ուղղակիորեն ազդում էր արդեն ստեղծագործողների արտադրանքի ու նոր ֆորմատներ էր, հա, արտադրանքի վրա ու նոր բովանդակություն, նոր ֆորմատներ էր բերում, դրա արդյունքում հենց դոկումենտալ կինոյում նոր ժանրեր են առաջացել, հա, այդ շատ կարևոր փոփոխություն է, որ տեխնոլոգիան բերում, հա, ու իրականում այսօր, եթե խոսենք ավելի այս վերջի 10-20 տարիների փոփոխությունների մասին, շատ փոփոխություններ են առաջին հերթին մտցվում հենց այդ սոցիալական ցանցերի, օնլայն հարթակների պատճառով կամ ազդեցությամբ կամ շնորհիվ իրականում, որովհետև այսօր օգտատերը, ով այսօր էլի նստած մեզ դիտում է, ինքը пассив սպառող չի, ինքը ակտիվ նույնիսկ արտադրանք ստեղծող է, ու եթե ինքը այս պահին ու ինտերակտիվությունն է, հա, դա նաև ապահովում, ու եթե ինքը այս պահին մեզ հարց ուղի, կստացվի, որ ինքը մասնակից է այս process-ին, ինքը չի նստում ինչպես հեռուստացույցի առաջ 30-40 տարի առաջ, հա, կնստեինք ու կնայենք, կամ թեկուզ այսօր հեռուստացույցի առաջ դու չես կարող հաղորդակցությունը երկկողմանի ապահովել։ Ու դրա հետ մեկտեղ նաև փոխվում է ինձ թվում է լրագրողի կամ այդ ստեղծագործողի իր կերպարը նույնպես, որովհետև նույն հեռուստալրագրողը այսօր հիմնականում միայն այն լրագրողը չի, ով գիտի հարցեր տալ, կարողանում է ընտրել թեմաներ, միկրոֆոնով գնալ եւ օպերատորի հետ աշխատել։ Այսօր թե Հայաստանում, թե միջազգային կարևոր մեծագույն ընկերություններում, մեդիա ընկերություններում կարևորվում է, շատ գուցե նաև պայման է արդեն դառնում, որ լրագրողը տիրապետի այն առնվազն հիմնական սկզբունքներին, որ կա վիդեոյի մեջ, որ կա վիդեոլրագրության կամ հենց դոկումենտալի մեջ, ու այդ դեպքում նաև էլի լրագրողը դառնում է բազմաֆունկցիոնալ, մարդին կարողանում է նկարահանել, այդ միայն իրականում կամերան օգտագործելը տեխնիկապես չի, այլև այդ կադրը զգալը, այդ պատմությունը տեսնել, ինչպես նկարել, ինչ անկյունից նկարել, ինչ լույսով նկարել, ու հետո ինքը էլի ազատ է, եթե ունի այդ հմտությունները, ինքնուրույն մոնտաժ անել, ու այդ պատմությունը ինքը ամբողջապես կարողանա հենց ինքը պատմի։ Իմ կարծիքով, իմ փորձից ելնելով, ես շատ գնահատում եմ այս բոլոր գործիքները, դրանք հնարավորություն են տալիս քեզ, իհարկե թիմով աշխատանքը նույնպես գնահատելի է եւ շատ կարեւոր է, բայց բոլոր այդ գործիքներին առնվազն հիմնական, հա, այդ բեյզիկ հնարավորությունները, հմտությունները ունենալով դու կարողանում ես քեզ անկախացնել, հա, դու կարող ես ազատ ստեղծագործել, քո ցանկացած մտահոգացում իրագործել, կամ առնվազն պատկերացնում ես, թե դա ինչպես է տեղի ունենում, եւ դա նույնպես շատ կարեւոր է։ Ու այս կորոնավիրուսի հետ կապված, Վահանը որ նշեց, իրականում ես էլ հիշեցի, որ մեր համասանում այս վիրուսը իրականում շատ հետաքրքիր է, ու սկզբնական շրջանում ինձ թվում է բոլորին մեզ, հա, վիդեո, ֆոտո ստեղծագործողներիս մի քիչ նեղը գցեց, ու մենք սկզբում մի քիչ մոլորված էինք, չենք կողմնորոշվում, թե ինչ ենք անելու, բայց հիմա մեր բոլոր թեմաները, մեր մտքերը գնացին ջուրը,
Ու ես էլ այդ շրջանում մեր համալսանում պետք է արդեն մեր ավարտական աշխատանքի թեմա առաջարկեինք ու աշխատեինք դրա վրա ու բոլորիս մոտ այնպես կրիզիսային վիճակ էր ու այդ շրջանում համալսանում մեզ առաջարկեցին որ այդպես չելինչ համ արտահրավեր նետեցին որ բոլորս մինչև 3 րոպեանոց կարճ ֆիլմեր նկարենք հենց մեր լոկդաունի շրջանից ու պատկերացրեք հետո դիտում ենք բոլորի ֆիլմերը ու քննարկում ու շատ հետաքրքիր էր որ մի իրավիճակի մասին 30, 40 կամ 50 ֆիլմ 3 րոպեանոց ու ինչքան տարբեր են դրանք, այդ ցույցը տալիս թե ինչքան կարևոր է այդ քո մոտեցումը ու ինչքան տարբեր գործիքներ էին օգտագործվել հենց այդ էկրանի screen recording այդ ֆունկցիայով, միայն կարելի էր ասենք հենց միայն այդ ֆունկցիայով ստանալ ֆիլմեր, որոնք որ շատ հետաքրքիր էին ու նույն ձևով այսօր շատ իրականում հենց մենք ստեղծագործողներ երբեմն սահմանափակումներ ենք մտցնում, որ մի քիչ ավելի հետաքրքիր դառնա, որովհետև այդ բոլոր գործիքների մեջ երբեմն դու ես կորում ու այդ դրա արդյունքում ստացվում են, չգիտեմ, VR ֆիլմերը, ստացվում են, ասենք, գուցե դու սահմանափակում ես քեզ միայն հեռախոսի, մոբայլ, հա, վիդեո արտադրելով եւ այլն։ Դրանք բազում են, կարելի է անվերջ խոսել դրանց մասին, երևի արդեն դասերի ժամանակ։ Շնորհակալություն։ Օգտատերին հիշեցնեմ, որ կարող են իրենց հարցերը ուղղել մեր բանախոսներին այս լայվի մեկնաբանություններում։ Ունենք առաջին հարցը, Մարգարիտա Ղազարյանը, ուրեմն հարցերում հարցը ուղղված է ձեզ երկուսիդ։ Ողջույն ֆոտո եւ վիդեո խմբագրմանին ծրագրեր են ուսումնասիրելու ուսանողները։ Դե սովորաբար այն ծրագիրը, որը որ ծրագրի փաթեթը, որը որ ամենաընդունվածն է, ամենատարածվածն է աշխարհում, այս դեպքում մենք ավելի օրիգինալը չենք գտնվի, այդ Adobe փաթեթն է։ Այսինքն դրանք ամեն ինչ անում են, որպեսզի լինեն ամենամեծ անընդհատ, ամենաակտուալը ու ամենահզորը։ Կոնկրետ ֆոտոյի դեպքում այդ բնականաբար Photoshop-ն է, բնականաբար Lightroom-ն է ու բնականաբար Bridge-ն է։ Առաջինը ֆոտո մշակում, հա, ինչ որ եկեք անում տես դնենք։ Lightroom-ը ինքը ավելի շատ այտենց, եթե Photoshop-ը ինչ-որ կոնկրետ ավելի դետալային ֆոտո մշակման մասին է, Lightroom-ը ինքը ավելի խմբակային, երբ որ չգիտեմ, գնում ես ինչ-որ տեղ, որտեղ որ միաժամանակ 150 հատ ֆոտո ես նկարում, որպես այդ 150-ն էլ հատ-հատ չգցես Photoshop-ի մեջ, Lightroom-ը այդ հնարավորությունը տալիս է, որ միաժամանակ մի քանի ֆոտոներ դնես, իսկ այդ ֆոտո կոլեկցիաներ հավաքես, աճակնած եւ այլն, այլն։ Իսկ Bridge-ը այդ հենց ֆոտոները դասավորելու մասին է, որովհետեւ ես կարծում եմ, որ այդ էլի են կարևոր մասերից մեկն է, որ նույնիսկ անկախ մասնագիտությունից շատերի մոտ, եթե ունենք, որ շատերս ֆոտո են կանոն, շատերի մոտ այդ հարցը կա, իսկ ոնց է պետք ֆոտոները համակարգչի մեջ դասավորել, սկսած նրանից, թե ինչ դնել ֆոլդերի անունը, վերջացրած նրանից, թե ոնց հիշել այդ գլխավոր այդ բառերը, որոնք որ կապում են իրար եւ այլն, ուզում ասեմ, այդ 3 հիմնական գործիքն են, դրանից աճ ու դրանից ձախ մեծ հավանականությամբ չեն գնալու, որովհետեւ հիմա այդ պետք չի։ Մենք էլ մի հատ քարտ վիդեր, որ ուղղակի այդ քարտը կարդա։ Բայց դա բարձ չի։ Ամեն դեպքում այդքան է։ Ուզեմ ասեմ Adobe-ից են կողմ իմ պրակտիկայում մի տեսակ մաքրվել է, մնացել է այդքան, այսինքն ես ինքս այսօր օգտագործում եմ Adobe Paint-ից բացի Notepad, ուղղակի ինչ-որ տեքստեր արագ գրելու համար, ու մեկ էլ մնացած ամեն ինչը արդեն Google Doc-ում է ու առանցարակ այդ Google-ի մեջ է, լինի այդ ֆայլերը, լինի այդ գիտեմ Excel, Word, ինչ-որ sense պարզ ծրագրեր, ու երևի սա, այսինքն ես ավել ինչքան էլ իմանամ կամ չիմանամ, չեմ ծավալվելու, որովհետև վերջերջը իմ այս ֆոտոյի մասին, այս ֆոտոյի մասին այդքան էլ լրիվ երիկա։ WinRAR-ը մեկ էլ, եթե ծախի բազմա խնդրի։ Այո։ Ռոմանջանդու։ Ես համաձայն եմ Վահանի հետ, ես էլ եմ կարծում, որ Adobe-ից այս պահին դուրս գալը այդքան էլ հարմար չի լինի, ու Adobe-ը իրականում ամեն տարի ինքը նորացվում, թարմացվում ու նոր գործիքներ առաջարկում։ Ես մտածում եի, որ օրինակ, հա, իհարկե վիդեոյի դեպքում մոնտաժի կօգտագործենք Adobe Premiere-ը, ու անհրաժեշտության դեպքում, եթե աուդիոն ավելի լավ մշակելու կարիք կլինի, կօգտագործենք Adobe Audition-ը, բայց այսօր դա եմ ուզում ասել, որ Premiere-ում գրեթե ամեն ինչ հնարավոր է անել, թե մշակել վիդեոն, թե գույները, ամեն ինչ ուղղել,
ու այդ համա իրականում Վահանը ինչ որ ասում էր, իմ համար էլ շատ կարևոր է, միայն ծրագրին տիրապետելը չէ, այլ նաև ծրագրով համակարգված աշխատելը, որը նույնպես գիտելիք է, փորձ է ու կսովորենք դասընթացի ընթացքում։ Այսքանը հիմնական ծրագրի խմբագրման ծրագրի մասին։ Շնորհակալություն։ Վահան, դասախոսների ընտրության վերջին փուլում նշեցիք, որ ֆոտոլրագրողը պետք է կարողանա իր տեսածը ամբողջությամբ տեղավորել մեկ քառակուսի կադրի մեջ։ Ինչ մեթոդով կարելի է ուսանողին փոխանցել այդ քառակուսի կադրի մեջ տեղավորելու հմտությունը։ Եկեք տեղավորվենք քառակուսի կադրի մեջ։ Այս բաժինը դա կոչվում։ Բանի, նայեք, անկախ հլը միջև քառակուսի կադրին հասնելը, ուսանողը գալով հենց ֆոտոլրագրության դասին, մասնավորապես ֆոտոլրագրության դասին, այս կարծում եմ շատերի մոտ այդ կարծիքները կհամընկնեն, բայց շատ հստակ պետք է հասկանա, որ հենց լուսանկարչությունը ու առավելևս լրագրողական, հա, այսինքն ֆոտոլրագրությունը գիր սուբյեկտիվ ինչ-որ մի բան ուղղությունը, այսինքն սովորաբար տենց թերի կամ սխալ կարծիք կա նրա, որ այ այս ֆոտոգրաֆը ինքը փորձում է ազնիվը ցույց տա, ճիշտը, սխալը փորձում են ինչ-որ տես պիտակավորեն բարերով եւ այլն եւ այլն, բայց պետք է շատ հստակ հասկանա, որ ինքը նկարողը ու մենակ նկարողն է պատասխան տալի իր նկարած կադրի համար բոլոր հնարավոր կողմերից, ու եթե մենք խոսում ենք այ հենց դրա մասին, թե ոնց տեղավորել կադրը քառակուսու մեջ, բացի պարզ տեխնիկական գործոնից, դա սկսում է արդեն հետաքրքիր ու բարդ ընթացք է այդ ամեն ինչի, հաստավորապես ինչ-որ պարզ օրինակով, հա, ցանկացած այ հենց հիմա ով մենք մարդիկ ովքեր նայում են այս եթերը, հա, դուք նստած կամ կանգնած եք ինչ-որ մի տարածության մեջ, լինի այդ սենյակ, լինի այդ դուրս, ներս, որտեղ որ ուզում ա լինի, դուք հենց հիմա այ հենց տեսանկյուն բառը որ կա, դուք հենց հիմա հնարավորություն ունեք նկարելու էս, հնարավորություն ունեք ես, ասենք, հա, իմ օրինակով ես կարամ նկարեմ էս, որտեղ որ Երևան էս, համակարգի չես, հեռախոսը չի դեմ ինչ որ կա, հա, նույն ձևի ես հնարավորություն ունեմ պատտվեմ ու նկարեմ պատը, որտեղ որ ասենք այդ նկարն ա, լուսամփոփն ա եւ այլն, կարամ նկարեմ առաստաղը, կարամ նկարեմ օլը, կարամ նկարեմ ձիվանը, այն ամեն ինչ ինչ որ կա, հա, իմ նստած տեղից ես այ այդքան հնարավորություն ունեմ, այ այդքան բան նկարելու, բայց ինչն ամենահետաքրքիրը, որ ես վերջի վերջո ցանկացած նկարի անունը դնեմ սենյակում, ես բոլոր հնարավոր անգամները ես չեմ խաբի, այսինքն պատնել սենյակում, սեղանել սենյակում, օրնել, առաստաղել, ինչ կա, չկա, բոլորը սենյակում է։ Այս օրինակի վրա մենք շատ հստակ պետք է հասկանանք, որ կադրը, որը որ մարդը ձևավորում է, ինքը ձևավորում է ըստ իր ներքին ազնվության պահանջների, այսինքն այն խնդիրների, որը որ ինքը դնում է։ Հիմա սենյակը չէ տեխնիկական օրինակ էր, բայց եկեք եթե բարձրացնենք խնդիրը, հա, ու դու գնում ես նկարելու, չգիտեմ, հանրա հավաք ինչ որ, որտեղ որ մարդիկ հավաքած ինչ որ բան են պահանջում, ինչ որ մի շենքի դիմաց, էլի անթիվ հնարավորություններ կա, հա, ցույց տալու երկու հոգու, որոնք որ կողքից թերի կարծիք կստեղծեն, թե ովքեր էին ընդ եկել, ցույց տալու շատ հերվից այդ մարդկանց, որը որ էլի օրինակ թերի կարծիք կարող ստեղծեն, որ այդ քիչ էր, հա, եթե համեմատես իրան տարածքի հետ, մեծության հետ, ցույց տալու շենքի կողմից, ցույց տալու դիմացից, հետևինից ոստիկաններին, մոտիկից նկարելու, ոստիկաններից հերվից, այդ շատ հետաքրքիր է, ու հենց այդ կադրում տեղավորելու խնդիրը այդ է երևի առաջի հարցը լինելու, ու այդ է լինելու վերջին հարցը։ Ոնց ես դու առհասարակ քեզ, որ ինչն է քո համար, այ որ առաջնահերթություններով կամ առհասարակ ինչ մոտիվացիաներով ես դու առաջնորդվում, որ որոշում ես այ այդ հենց նկարես, այդ շատ այդ է երևի ամենադժվարը, որովհետև մարդիկ այդ ոնց ասեմ, իրանք շատ առավելես իմ կարծիքով հեռախոսը հիմա որ կա, ինքը շատերին այդ ազատությունը տվել է անընդհատ ուղակի արագ նկարելու, բայց մյուս կողմից էլ, եթե ես համոզված եմ, օրինակ ես չգիտեմ, իմ մոտիկ մարդկանց էլ շատ ժամանակ կռիվ եմ անում, ասեմ, խնդրեմ, եթե հեռախոսը եթե շատ նկարում եք, ջնջեք, որովհետև եթե հերիքի ավելորդ ինֆորմացիա հեռախոսի մեջ լինի, ավելի ինֆորմացիա ձեր ուղի, այսինքն դուք էլ չեք մտածում, դուք ուղղակի այդ նույն սենյակում ա, հա, եթե հիմա դուք ինձ ասեք նկարի սենյակը, ուղղակի միա տեսնեք ինձ սենյակը, ես մի վարքանք կկանգնեմ, կմտածեմ, կնայեմ, նույնիսկ եթե ինչ-որ բան կցածակ գետնին կդնեմ կողք, հա, այսինքն այն ամեն ինչ, ու վերջում կնկարեմ, ոչ թե կնկարեմ 15 հատ, հետո կջնջեմ, կթողեմ միա տեսնեմ կամ չեմ ջնջի նույնիսկ, այդ է երևի, այսինքն ինքը այդ պարս արցի բարդ պատասխանն ա կամ հակառակը,
տարածի բարձրանա, որ պետք է հստակ գիտակցել, որ այդ ուղի միած այսքան կադր, ու այդ մերակ քո ու հենց քո որոշումնա, ու այդ որոշումների մասին են խոսալու դասերի ընթացքում։ Որն է այդ որոշումը, այսինքն ինչից ես դու ելնում, որ որոշում ես հենց այս նկարես, այդ ոչ միայն ներքին ազնվության, ոչ միայն ներքին գարիքների, ոչ միայն ներքին լիքը հարցերի, այլ նաև արտաքին լիքը գործոնների, հա, այսինքն կարող ես ինչ-որ մեկը դրոպեին կողքդ գորա քո ուշադրությունը շեղի որոշում։ Այդ գիտեք, որ ես այսօր մարդիկ գնում են համերգ նկարելու ու անընդհատ երբ որ ինչ-որ կուլմինացիոն պահա լինում, որտեղ որ ինքը էմոցիոնալ ինչ-որ վերելք ապրում, որոշումա, որ այդ կադրը ինչ-որ ինքը լսեց, այդ պետք է նկարի, բայց շատ ժամանակ նկարածը ոչ մի ձևի համընկնում են էմոցիոնալ բանին, որը որ վերելքի, որ ինքը ունեն մա ականջով։ Այ այդ մոտարապես այդ օրինակն է, էլի թե ինչքան ազդող գործիքներ կան ու ինչքան ազդող բաներ կան մեր շրջապատով, ու վերջերջո ոնց ենք մենք որոշում, ինչն ենք մենք ներառում այդ վարքյանին այդ կադրի մեջ։ Շնորհակալություն։ Սարհան ջան, որակյալ վիդեո պատմություններ ստեղծելու համար լրագրողները պետք է տիրապետեն որոշակի ծրագրերի եւ գործիքների։ Այս սրա մասին նախորդ հարցի ժամանակ մի քիչ խոսեցիք, Adobe-ի մասին, որը երևի թե առանցքային է, ինչպես հասկացա, հա, կան նաեւ այլ գործիքներ, ծրագրեր, որոնք պետք է Եթե ծրագրերի ու գործիքների մասին ենք խոսում, այո, արդեն խոսեցինք Adobe-ի մասին, որը մոնտաժի համար է նախատեսված, ու իհարկե տեսանկարահանող ու ձայնագրող սարքերն են, որ դրան նախորդելու են ամբողջ process-ում, բայց ինձ թվում է գործիքներին մինչև հասնելը ավելի կարևոր է, որ ուսանողը կամ լրագրողը պատկերացնի այն ամբողջ process-ը, որով ինքը անցնելու է վիդեո պատմությունը պատմելիս, հա, դա որովհետև դա իրականում երկար գործընթաց է հաճախ, եթե լուրեր ենք մենք թողարկում, գուցե ավելի արագ է, մեկ օրվա ընթացքում ենք այդ ամենը տեղավորում, բայց մի քիչ ավելի խորքային պատմություններ պատմելիս, դա գուցե շաբաթներ են կամ ամիսներ կամ տարիներ արդեն դոկումենտալ ֆիլմերի դեպքում, ու դրան պետք է մեր ուսանողները պատրաստ լինեն, այսինքն այդ ամբողջ process-ը սկսվելու է ենթադրենք թեմաներ ընտրելու կարողությունից, հմտություններից, հա, այսինքն մենք միասին կհասկանանք, թե ինչպես է դա հնարավոր, հետո կփորձենք գտնել կամ թեման ու հերոսը, կամ հերոսից թեման արդեն, ու կհաջորդեն այդ փուլերը, հա, նախարտադրական, արտադրական, հետարտադրական, ու դրանից հետո նաև կկարևորենք, էլի խոսում ենք, հա, որ լրագրողը այսօր շատ գործիքների ու հմտությունների է տիրապետում, կարևոր է նաև այդ քո նկարածը ու այդ ամբողջական աշխատանքը, որ դու արել ես ամիսներով կամ տարիներով, կարողանա տեղ հասցնել, ու ինչ միջոցներով տեղ հասցնել, այդ ամենը նույնպես շատ կարևոր է, կարծում եմ, ու դրան ևս կանդրադառնանք։ Պատասխանեցի երևի հարցին, եթե չէ, խնդրեմ։ Շնորհակալություն։ Մեր դիտողներին հիշեցնեմ, որ կարող են իրենց հարցերը ուղղել մեր բանախոսներին այս վեբինարի լայվի մեկնաբանությունն է, մենք ամբողջ վեբինարի ընթացքում կպատասխանենք դրանց։ Վահան, հաջորդ հարցս քեզ եմ ուղղում, ֆոտոլրագրողը գործում է նույն էթիկական կանոնների շրջանակում, ինչ որ մնացած լրագրողները։ Ֆոտոլրագրողներն էթիկական պատասխանատվություն են կրում նրա համար, թե ինչ պետք է լուսանկարեն եւ թե այդ լուսանկարներից որը պետք է ցույց տան հանրությանը, ու մարդիկ ավելի զգայուն են այն ֆոտոպատմությունների նկատմամբ, որոնք պատկերում են դժբախտություն, ողբերգություն, բռնություն, ինչ որ դրամատիկ պատմություններ, եւ այստեղ է որ ֆոտոլրագրողը կանգնում է երկընտրանքի առջև, հա, որ լուսանկարը ընտրել որպեսզի ցույց տա հանրությանը։ Կցանկանայի մի փոքր խոսեք ձեր մասնագիտության էթիկական այս կողմի մասին եւ հենց այս երկընտրանքի օրինակներից։ Օրինակները, որ ընթացքում կբերեմ, առավելևս այս հարցի շուրջ խոսենք, խոսելու ենք ավելի շուտ, կվերաբերվեն այն մարդկանց, ովքեր որ ինչ որտեղ չեն աշխատում, այսինքն օրինակ ֆոտոլրագրողը, որը որ աշխատում է կամայական գործակալությունում կամ ինչ որ բարբերականում կամ ինչ որ ամսագրում ինչ որ միտեղ, հա, սովորաբար առավել եւս ցավոք հայաստանյան իրականության մեջ, բայց այդ իրականում աշխարհում էլ այդ կան ինչ որ ակցենտներ, որոնք որ անկախ իր էթիկական նորմերից ինքը պետքա պահի, որովհետեւ այդ ոնց որ ներքին կարգն է, այսինքն նայած
ում համար ես դու նկարում ու նայած ինչի վրա ես դու ակցենտ դնում։ Այսինքն այդ անկախ լրագրող կոչեցյալը, որը որ կա, դա էլ է շատ հարաբերական ես դեպքում, բայց միևնույն է, եկեք խոսենք այն մարդկանց մասին, ով ուղղակի ինքը իր գլխի տերն է, հա, նախ եւ առաջ։ Ով չունի իր ֆոտոխմբագիրը կամ ով չունի իր խմբագիրը առասարակ կամ ինչ-որ կոնկրետ ինչ-որ մի հատ պատվեր չի անում։ Այս դեպքում արդեն էթիկական նորմ կոչեցյալը, որը որ կա, այդ արդեն շատ անմիջականորեն կապված է մարդու իրականությանը ընկալումից։ Շատ շատ հենց իմ կյանքից օրինակ բերեմ։ Պանֆոտոն դեռ որ նոր էինք բացել, ես ու Սետրակում Գրչյան, մեր լուսանկարիչներից մեկը, երկուսս իրար հետ ինչ-որ համարյա նույն ուղղությամբ այդ սոցիալական շարք էինք անում, աղքատ ապրող, շատ ծայրագույն աղքատ, ծայրայող աղքատ ապրող ընտանիքների մասին։ Ու ես, որ գնում էի այդ բնակարան, մի տեսակ ընդեղ ինձ ամեն ինչ հետաքրքիր էր, սկսած կենցաղից, վերջացրած իրան ծառորյան ոնց անցնումից, այսինքն այն ամեն ինչը, ինչ որ ինձ ցույց էր տրվում, այդ ամեն ինչը ինձ հետաքրքիր է, այսինքն ես ավել կարողա չհարցնեի, ես բնականաբար չի մտնի այնտեղը, որտեղ իրանք չէին թույլ տա, այսինքն ինչ որ sense այդ երևի նույնիսկ իմ հետ կապ ունի, ոչ թե ինչ որ ընդհանուր լրագրողական առարկայից էթիկայի, բայց այս օրինակը ինչ եմ բերում, որովհետև սետոն, որ գնում էր նմանատիպ տուն, ինքը անկախ նրանից իրան ինչ էին ցույց տալի, ինքը փորձում էր ամենակեղտը ցույց չտալ, որովհետև այդ իր համար դուրս էր իր էթիկայի ընկալման բանից, որովհետև ինքը կարծում էր, որ մարդը, որը այդպես դեպքում այդ տենց տեղում ապրում է, այդ արդեն ավիճուտ մարդուց է, ոչ թե իր վիճակից։ Ինքը այսինքն հստակ ասում էր, ասում էր, ես հասկանում եմ, որ իրանք շատ աղքատ են, ես հասկանում եմ, որ իրանք գումար չունեն, հասկանում եմ, որ շրջանակ է իրանք մեղքով չի, ճնաչած ժամանակ է փորձից զատալի, որ իրանք մեղքով, բայց ամեն դեպքում։ Բայց ասում եմ, այդ ամեն ինչից հետո ես նայում եմ իրանք տան ու մտածում, լավ, շատ աղքատ եք, շատ հնարավորին աղքատ եք, ամեն ինչ հասկանում, բայց շորը, որը որ գցած է գետնին, կարելի է վերցնել, ծալել ու դնել կամայական հարցության վրա, հա, որով այդ դրոպեին կողքը կլինի, լինի այդ տարակ, լինի այդ աթորտ, լինի այդ սեղան։ Թե չէ, հիմա ուզում եմ ասեմ, այս դեպքում էթիկայի նորմը, տեսեք, ես երկու համանման պատմություն պատմեցի, Սետոն, որը որ շատ տեղերում երևի ինձնից ավելի զգուշ է, հա, Սետոն, որը շատ տեղերում ինձնից ավելի շատ ուզում ցույց տա, բայց մեկ այս համանման բաներ պատմեցի, որտեղ որ այդ ընկալումը դրա շատ տարբեր է, ու այդտեղ դու ես ասի, այդ էթիկայի նորմա, թե այդ ընկալման նորմա։ Որովհետև մենք վերջերս հիմա չենք խոսում այն ամենա ծայրահեղ ու հիմար օրինակների մասին, որ ասենք էթիկան էնա, որ չգիտեմ, չգնաս ուղղակի մտնես ինչ-որ մեկի անձնական տարածք, կամ ուղղակի ինչ-որ մեկին չհրահարես, որ ինքը ինչ-որ մի բան անի, որ դու ավելի լավ կադր ունես։ Իսկ այդ ամենապարզ օրենքները, այդ տեսակ ինչ-որ համամարտկային օրենքներ են, որը որ ինձ թվում է նույնիսկ դուրսալ լրագրությունից կամ ֆոտո լրագրությունից։ Մենք ինչ-որ ավելի նուրբ բաների մասին ենք խոսում, որտեղ էթիկան արդեն շատ մեծ դիլեմաների առաջ է քեզ կանգնացնում, որտեղ որ տեխնիկական առումով դու սխալ չես։ Կա դες մի հատ շատ հայտնի պատմություն, շատ իրական պատմություն, որ չգիտեմ, մի 20 երևի տարի առաջ հայտնի լրագրողներից մեկը, որը որ ուղակի նկարում էր կադր, որտեղ որ սովից տանջված երեխան ընկած է գետնին ու անգղը հեռվից կամած կամած մոտենում է իրան, որ ու կադրում այնպես տպավորությունա, որ հեսա իրան կուտի, այսինքն կհոշոտի։ Այդ ֆոտոգրաֆի կյանքը վերջանում է դրանով, որ ինքը այդ դրանից հետո մինչև իր կյանքի վերջը, որը որ շատ մոտիկ ալնում մի քանի ամիս հետո, ինքը իրան թա դեթ հարցնա տալի, իսկ ինչ ինքը պետք է աներ, ինքը պետք է նկարեր այդ կադրը, հա, որը իրան շատ մեծ հայտնիություն բերեց, փոխեց նույնիսկ, հա, այդ ժամանակվա այդ աղքատության, այսինքն մարդիկ ուշադրություն դարձրեցին, աշխարհը ուշադրություն դարձրեց այդ երկրին, այդ աղքատությանը, ու դրանից հետո լիգովան փոխվեց, այսինքն քիչ չի, թե դրոպեին չնկարել ու ուղղակի փրկել այդ մի երեխու կյանքը։ Այ տենց էթիկայի բաների մասին պետք է խոսալ, որտեղ որ վերջի վերջը մենակ օրինակներն են, որոնք որ տրվելու են ու ընտրությունը արդեն թողնովի ամեն մարդուն, որտեղ նորից են ասում, ես չեմ խոսում սխալի ու ճիշտի, ինչ-որ բաներ կան, որ անկախ ամեն ինչից անընդունելի են ու սա, ոնց որ եւ ինչ-որ օրինակներ մի քիչ առաջ բերեցի, բայց այնտեղ որտեղ որ էթիկայի նորմը արդեն դուրս է գալի այդ սխալ ու ճիշտ բարերից, դու այդտեղ արդեն սկսում ես ամենահետաքրքիրը, որտեղ որ նորից այ ինչը կընտրեիր, եթե թայտնի տրամվայի պատմությունն է, չէ՞, որ դու տրամվայով գնում ես, դիմացդ մարդ է, կամ դու կարաս թեքես ու տրամվայի մեջ մի քանի հոգին կբանանեն, կմանան, կամ դու կարաս քշես իրավ ինքը կմանան, նաձը չեն մանան։ Նույնն է սեղա, պատկերացիք, հենց այդ օրինակը դու նկարում ես ինչ-որ մի հատ երեխայի, ով անգլը հենց հիմա կհոշոտի, բայց այդ նկարը կդառնա այնքան հայտնի, որ օրինակ այդ պետությունը էլ այդպես երեխաներ չեն լինի։ Որը կընտրեք։ Ստեղ չի կարա լինի ճիշտ ու սխալ։
այսինքն այդտեղ արդեն ամեն մեկը իր ներքին էթիկայի ու իր ներքին այդ ցանկությունների, բայց բանը վերջացնելով այդ պատմությունը, այդ մարդը այդքան չդիմացավ իր տեսածին ու իր ընտրությանը, որ մի քանի ամիս հետո ուղղակի ինքնասպանություն գործեց։ Այսինքն այդ շատ sense բանը, շատ նուրբ սահմանա, որը որ լավագույնը, որ ես որպես դասախոս կարող ունեմ, ուղղակի այդ ավետ այս sense օրինակն է բերել, որոնք որ մարդկանց մեջ կփորձեն այդ հարցը անընդհատ հնարավորություն տամ տարբեր կողմերից նայելու ու տենց միակից ու տենց ինչ-որ մի ճիշտի շուրջ պտածվող չլինելու։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր օրինակները։ Սոնա, շուրջ 1 տարի էթնոգրաֆիկ եւ դոկումենտալ ֆիլմ արտադրություն եք ուսումնասիրում Լոնդոնի համասարանական քոլեջում, սովորել եք նաև ջիպայում։ Դասավանդման ինչ տարբերություններ կան հայաստանյան եւ արտասահմանյան կրթական հաստատություններում եւ կարող եք հետ մեդիագործարանի ապագա ուսանողների հետ կիսվել դասավանդման ձեր մեթոդով։ Այս հարցի մասին մի քիչ խոսել եմ, փորձեմ ավելի մանրամասնել։ Տեսեք, երբ 10 տարի առաջ ես սովորում էի Բրյուսելի անվան համալսարանում լրագրություն, պետք է ասեմ, որ իմ բախտը շատ բերել է, ես հրաշալի դասախոսներ ունեմ, ունեցել ու հիմա էլ կան մարդիկ, ովքեր դասավանդում են այդ համալսարաններում լրագրություն, բայց պետք է նաև նշեմ, ու իրենք ոգևորում են, ոգեշնչում են, դու սկսում ես սիրել այդ մասնագիտությունը, որովհետև հնարավորություն ես այդ մարդկանց հետ աշխատելու, բայց մեր մասնագիտության դեպքում շատ կարևոր է տեխնիկական կողմը, այսինքն եթե փորձեմ պատկերավոր ներկայացնել, այդ տեսեք, եթե տեքստ ես գրում, քեզ պետք է կամ գրիչ ու թուղթ, կամ ես մի էկրան, նոթբուք, որով դու կկարողանաս այդ տեքստը հավաքել, պարտադիր չի, որ այդ համակարգիչը հզոր լինի, բայց ֆոտո ու առավել եւս վիդեոյի դեպքում անհրաժեշտ է այդ տեխնիկան, նկարահանող սարքը, համակարգիչը ու առանց դրա ոնց որ քեզ տան ինչ որ առաջադրանք հագուստ կարել ենթադրենք, բայց չունես կտոր մկրատ, ասեղթել այդ ամեն ինչը իր հետ հավաքելու, հա։ Ու երբ որ ես GPI-ում էի սովորում, մենք ունենք այդ միջավայրը այնտեղ ու դա շատ-շատ ոգևորիչ էր։ Այդտեղ դու սկսում ես այդ ամեն ինչը գործնականում կիրառել ու դրա վրա ես դու սովորում, որովհետև երբ որ ես Հայաստանում 4 տարի սովորել էի, ես ունեի այդ գիտելիքը տեսական, բայց ես առաջին անգամ միկրոֆոն բռնեցի, երբ որ ես գնացի պրակտիկա հեռուստաընկերությունում, այդ արդեն 4-րդ կուրսի վերջում էր, հասկանում եք, ու այդ տեսանկյունից կարծում եմ, որ հետք մեդիագործանը տալիս է հնարավորություն մարդկանց գալ մի տարվա մեջ սովորել այդ գիտելիքն ու նաև գործնական փորձը ձեռք բերել։ Իսկ ինչ վերաբերում է այս պահին իմ դոկումենտալ ֆիլմ արտադրության կրթությանը, այստեղ մի քիչ ավելի են իմ ազատությունները, այստեղի համակարգը մի քիչ ավելի ուրիշ է եւ շատ բան կախված է ուսանողի նախաձեռնողականությունից, հա, իրենք տալիս են քեզ, բայց դու ինչքան կվերցնես, այդ հիմնականում 80% քեզնից է կախված, դու կգնաս դասախոսի, հարցեր կտաս, կփորձես իրենից օգնություն ստանալ, առաջարկություններ խոտ, ու մի բան էլ կա, որ այստեղ շատ ավելի այդ ազատությունը, որ ասում եմ, դու ազատ ես ստեղծագործել, իրոք չկա այդ Վահանի ասած ճիշտ ու սխալը, հա, այստեղ տալիս են միայն խորհուրդներ, ուղղություն են ցույց տալիս ու ասում են դա դու ընտրի, որն ես կարծում, ու նույնիսկ եթե իրենք դասախոսը համարում են, որ դու այնքան էլ ճիշտ ուղղություն կամ այնքան էլ ճիշտ ձևաչափ չես ընտրել, ինքը ասում է, եթե դու ուզում ես, փորձիր, եթե չստացվի, սա ուսումնական process է ու այդ սխալվելը ուսանողական տարիներին շատ-շատ կարևոր է, որովհետև եթե դու չսխալվես այդ ընթացքում, դու հետո ես սխալվելու, այսինքն փորձես, ինքդ այդ քո սխալի վրա սովորես, դրանք են երևի հիմնական այդ տարբերությունները, ու երևի ընդհանուր, եթե ոչ միայն իմ մասնագիտության, այլ ընդհանուր ուսանողի նկատմամբ, այդ ուսանողը այստեղ շատ առավելություններ ունի իրականում, նաև ծախսերի տեսանկյունից, այստեղ եթե վերցնենք մեր մասնագիտությունը, հա, վիդեո լրագրություն կամ հենց դոկումենտալ, կան մի շարք հարթակներ եւ ավելի, ասենք, Amazon-ը, հա, կամ Մուբի հարթակը, որտեղ դու ունես անդամագրություն անվճար, եւ դու կարող ես այդ հարթակներում մտնել ու կինոներ նայել անվերջ, որոնք եթե դու ունես ուսանողի կարգավիճակ, կարժենան ամսական 10 կամ 20 ֆունտ։ Նույն ձևով կան համասարանական հարթակներ, որտեղ շատ մեծ բազաներ կան, թե տեքստային գրքեր եւ այլն, թե էլի այն նյութերը վիզուալ, որոնք քեզ անհրաժեշտ են կրթությունդ ամբողջական դարձնելու համար, ու հենց այս լոկդաունի շրջանում էլի շատ-շատ այլ ռեսուրսներ դարձան հասանելի, շատ արագ կազմակերպեց այդ process-ը, որ եթե ուսանողը չի կարողանում գնա գրադարանում այդ ամեն ինչը
ամեն ինչից օգտվի, ապա ինքը գոնե վիրտուալ տարածքում կկարողանա։ Երևի այս ու շատ կարևոր է անձամբ իմ կուրսում շատ կարևոր է networking-ը, շատ կարևորվում է փորձի փոխանակումը թե ուսանողների միջև, թե արդեն մի քիչ ավելի կայացած մասնագետների կողմից գալիս են եւ այդպես master class-եր են ունենում, իրենց ֆիլմերն են դիտում, քննարկում։ Այս ամեն ինչ որ պատմեցի, կփորձեմ դրանցից բոլոր լավագույն հատկանիշները, որոնք կարծում եմ լավագույն աշխատել են իմ դեպքում, ամբողջացնել, կլինեմ հիմնական պրակտիկ դասեր, կլինի փորձի փոխանակում ու իհարկե շատ կարևոր է մի բան էլ, որ շատ ուշադրություն է դարձվում սեփական աշխատանքի անալիզի այդ վերլուծության վրա, այսինքն դու երբ որ ավարտեցիր քո աշխատանքը, մի հատ փորձում ես կողքից նայել, ինչ արեցիր, որտեղ սխալվեցիր, ինչը կարող էր ավելի լավ լինել։ Այդ քննադատական մոտեցումը ինքդ քո նյութի, դա էլ շատ օգնում է ինչ որ եզրակացություններ անել քո իսկ աշխատանքի նպատակով։ Երևի այսքան է։ Շնորհակալություն, Սոնա։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ եթե հարցեր ունեն, կարող են ուղղել մեր բանախոսներին այս վեբինարի լայվի մեկնաբանություններում եւ մենք դրանց կանդրադառնանք։ Վեբինարի ընթացքում Վահան ջան, լուսանկարիչը բացի լավ կադր ստանալուց, ինչ է կարծում, պետք է տիրապետի լուսանկարչական սարքերի նրբություններին, լույսի ստվերի համադրմանը եւ այլն։ Եթե այո, մի փոքր կմանրամասնեք մեր ապագա ուսանողների համար, թե ինչ սարքերով են լուսանկարելու եւ ինչ գիտելիքներ են ձեռք բերելու սարքավորումների վերաբերյալ։ Մի քիչ դրամատիկ, բայց Նայք, առաջի ես այդ մեկը բան, առաջի դասի գաղտնիքա էր, այդպես ասեմ։ Առաջի դասի գաղտնիքը, ուրեմն առաջի դասին անկախ նրանից թե ովքեր կլինեն, ես խոստանում եմ, որ կբերեմ հնարավորի առաջի կամերան, որը ես ունեմ, որը 850 տարվա է, ուղղակի ցույց կտամ, որը իգա չէ, շատ պարզ բան է։ Ու այդ դրանից հետո դու հասկանում ես ամեն ինչ, այսինքն ոնց է ստեղծվել։ Ապավենը ոնց ստացվեց, ինչ կամ եթե ներսում են edits fault կարաները։ Դրա շատ ինչ է բանը։ Նենց է ստացվել, որ ինձ թվում է սկսած ինչ որ կամայական տարբեր ֆոտոապարատներով կամ ես կամ բանում կա, այսինքն ես կփորձեմ ոչ ինչ որ այդ ամեն ինչը բերեմ ու ստամ, որպեսզի մարդը ուղղակի հասկանա, որը ինչա ու ինչի համար է օգտագործվում։ Եթե շատ սխալ իմ կարծիքով ամեն դեպքում մոտեցումն է, երբ որ ինչ-որ մեկը որոշ մարուսան կարճությամբ զբաղվել ու առաջի բանը, որ ինքը գնում անում է շատ թանկ տեխնիկա։ Ուղղակի առանց հասկանալու թե տեխնիկայի որ մասն է իրան պետ, առավելես այդ օբյեկտիվների մի քանի հատ օբյեկտիվ առնում, առանց հասկանալու այդ օբյեկտիվներից որն է իրան պետ, այդ ամբողջ ֆոտոտեխնիկան ցույց տալուց հետո, այդ ամբողջ ֆոտոտեխնիկան կհավաքեն, կդնեն կողք ու բոլորը կվերադառնան իրանց հեռախոսներին։ Այսինքն այդ ամենը դպս ազնիվ կլինի ու արդար կլինի բոլորի հանդեպ, որովհետև կարող են մի մաս օրինակ մի բանի, մի մաս ուրիշ բանի, ու ինչա դժվար կլինի տեխնիկապես բոլորին նույն բանի մասին ասել, երբ որ դու տարբեր տեխնիկաներով եք։ Միաժամանակ ուղղակի միաժամանակ բոլորը կօգտագործեն մենակ իրանց բջային հեռախոսները։ Այդ ամենը դպս շատ կհեշտացնի գործը այն առումով, որ մարդիկ կհասկանան, թե ինչքան էական չի տեխնիկան առաջի շրջանում ամենը դպս, ու ինչքան ավելի էական է մյուս կողմից էլ այն տեխնիկան, որը որ դու ունես, չգիտեմ, ասենք 100, բայց շատ մեծ տոկոսով իրան կարողանաս օգտագործես, որտեղ ես համոզված եմ, որ մեծամասնությունը, եթե այդ իրանց մասնագիտությունը չի, հա, լուսանկարչությունը, ովքեր անկախ նրանից ով ինչ բջային հեռախոս ունի, իրանք կկարողանան օգտագործում են ավելի շատ իրանց բյուջեին հեռախոսի 10% կամ 20%, շատ քիչ տոկոսը։ Իսկ այսօրվա դրությամբ նույն ասենք մի քիչ առաջ որ խոսում էինք, նույն Photoshop-ը կամ նույն Lightroom-ը կամ նույն Bridge-ը, դրանք նույն ձեպի կան հեռախոսի համար։ Այսինքն դու կարաս դրանք արդեն ունենաս, ու դու կարաս ասենք մի քանի հատ էլ ծրագիր կաշես, որոնք որ քեզ հնարավորություն կտան ավելի այդ ֆոտոյի վրա այդ բոլոր պատծվող սարքերը, որոնք որ բոլորին հետաքրքրող մարդկանց մոտ էս մի անգամից բան են առաջացնում, հոգու ցնցում են առաջացնում, որ հայ բան ես կունենամ, այդ բանը ինչի կարողանամ պատտեմ օգտագործեմ եւ այլն, այդ ամեն ինչը կա հեռախոսի մեջ։ Այսինքն մի առ ժամանակ այդ հաստատ լինելու է հեռախոսով, որպեսզի մարդը հասկանա, թե իրականում ինչ անշանակում գործիք, ու ինչ անշանակում գործիկին լավ տիրապետել, այ հենց այն գործիկը, որը ձեզ թվում է, որ դուք լավ կարող եք տիրապետեք։ Այսինքն իրականում իմ մոտ օրինակ ես ունեմ հա ինչ-որ ապարատներ ամեն մեկ ինչ-որ գործի համար, բայց մեծ ամասնությունը ինչ ես անում եմ, ես ուղղակի իմ հեռախոսով եմ անում։
Այսինքն այդ ինձ օրինակ լրիվ բավարարում է իմ story-ին նկարելու համար։ Որտեղ ես անում եմ, միանգամից եմ նկարում, ես չեմ օգտագործում օրինակ ոչ մի ֆիլտր, ես հիմնականում կադրով կայել չեմ անում, այսինքն ինչ տեսնեմ, այդ նկարում եմ, այսինքն այ այդքան մտածում եմ, որ նկարում եմ։ Այդ շատ կարևոր է, որպեսզի մարդը առաջի փուլում առավելևս հասկանա, թե գործիքը ինչքան կարևոր չի մի կողմից, ու մյուս կողմից էլ ինչքան կարևոր է այն գործիքը, որ դու ունես, իրան լավ տիրապետես։ Որովհետև եթե դու այդ մոտեցումը ունենաս, հետո արդեն ցանկացած գործիքի դու տենց կվերաբերվես։ Բայց եթե որ դու ինքդ չես տիրապետում օրինակ նույն քո հեռախոսին, ո ինչ գործիք էլ դու ուզում առնես կամ իմ ամենաթանկ գործիքը, որ ես ունեմ տամ քեզ, մեկը կոմա դրանից ավելի լավ կամ ավելի վատ չի ստացվի։ Այդ էլ նույն բանն է, որ ես եթե մեքենա քշել չգիտեմ, որ մեքենան էլ քշեմ, նույն ձևի վատ քշեմ։ Ամենաթանկ մեքենան, թե ամենաերժանը։ Այսինքն այդ շատ հստակ է, ես շատ հստակ մարդիկ ովքեր հիմա նայում են կան լսում են, ուզում եմ պատկերացնել, որ գործիքը այ տենց ապետ գործիքին վերաբերվել, այսինքն մի կողմից ինքը կարևոր չի, մյուս կողմից շատ կարևոր է, որ այն գործիքը, որ ունես, իրան շատ լավ տիրապետես։ Այսինքն առաջի փուլում մենք ուղղակի կծանոթանանք այդ բոլոր ապարատներին, երկրորդ փուլում մենք կտիրապետենք արդեն այն հեռախոսին, որ մենք ունենք, հենց անձնական հեռախոսին։ Իսկ այ երրորդ փուլում ես արդեն փորձեմ հնարավորին պատրաստ լինեմ ամեն մեկի համար ընտրելու այն գործիքը, որը որ կհոգա իր պատմության կարիքները, այսինքն նայած ինչ կուզենաս դու պատմես, նայած ինչ ապետ, որովհետև արդեն այդ փուլում ես կարծեմ ամեն մեկը կկարողանա այդ հարցին ճիշտ պատասխանի, թե ինչ է իրան պետք, թե չգիտեմ օբյեկտիվի առումով, թե ապարատի առումով, թե առանձնացրած տեխնիկայի առումով, հա, այդ սխալ վերաբերմունքն է, որ մարդիկ ասենք ասում են, օ, մենք ժապավենով ենք նկարում, հա, այսինքն ինչ եք դուք ժապավենով նկարում, ինչ է այդ ձեզ տալի, այդ առավելությունա, թե թերությունա, հա, ու ոնց եք հասել դրան, թե դու ակի ասենք ակի մեկը կողքից լսում, ասում ինքը ժապավենով նկարում, այո, դաշտը ուզում ասեմ, այդ տեն շատ հարաբերական ու տենց բան է, էլի ամփոփ մի հատ թեմա է, որտեղ որ այդ երկու գաղափարն է շատ կարևոր, իրապետել են գործիքին, որը որ ունես, ու գործիքին առավելություն չտա, իսկ հետո արդեն մնացածը ինձ թվում է անցնում հեշտ կդառնա ավելի։ Շնորհակալություն, մեզ հարցեր են ուղղել, օգտատերը հարցնում է, ինչ ծրագիր կառաջարկեք մարդու ետևի ոչ մի ատոմ ֆոնը փոխելու համար։ Ինչ ծրագիր կառաջարկեք։ Արդեն դասի մասին է, պաստորեն, հիմա դասը սկսել է։ Դե իմ նորից նույն հետ են գալի, հեսա ենթադրումա վիդեոյում էլ ինչ-որ բան կառաջարկվի, բայց նորից հետ են գալի իմ ասացին, ոչ մի նոր բան, այդ ֆոտոշոփն է։ Ուղղակի եթե ես ծրագիրը առաջարկում եմ, այդ ընդհանրը առաջարկում եմ, բայց հենց պետք է այդ ծրագրին տիրապետել, որ կարողանալ այդ հետևի ոչ մի ատոմ ֆոնը փոխել, բայց մասնագիտորեն, այսինքն եթե ես այդ կարիքը ունենայի, չնայած այդ արդեն ֆոտոյից մի տեսակ դուրս է գալի ու արդեն գալիս էր իջեր ձևավորման բան դաշտ, բայց եթե ես այդ խնդիր ունենայի, ես այդ կանեի ֆոտոշոփով, ուրիշ տարբերակ ընդդեմ մտքով նույնիսկ չեր անցնի, դժվար է Excel-ով անել։ Սոնա, դու ինչ կառաջարկես? Դա վիդեոյի դեպքում են ծրագիրնա, որի մասին արդեն խոսեցինք բնականաբար, բայց իրականում կարծում ես դասընթացի ընթացքում ավելի կհասկանանք, թե քանի որ ավելի վավերագրությանն է մոտ, այդքան էլ ցանկալի չի, որ արդեն նկարվածը այդ ձևաչափով փոփոխվի, հա, այսինքն Վահանն էլ երևի կհամաձայնի, այդ կադրի մասին, որ խոսեց, մի քառակուսի ու տեղավորելը շատ կարևոր է, որ այդ պահին դու քո այն արդյունքը, որ դու ուզում ես վերջում ստանալ, դու այդ պահին հենց այդպես ֆիքսես, հա, քո կամերայով կամ սմարթֆոնով, ու հետագայում հնարավորն է քիչ փոփոխություններ անես, որովհետև դա ամենա մոտնա ճշմարտությանը, օբյեկտիվության մասին չի, այլ հենց միջավայրին ավելի ճիշտ լինելու մասին է։ Կսովորենք մասին։ Շնորհակալություն։ Մենք նաև հարցնում են, անիմատոր դառնալու համար պետք են նկարչական մասնագիտական հմտություններ։ Այս հարցին ուրեմն կպատասխանի մեր անիմացիայի դասախոսը հաջորդ վեբինարին, որը տեղի ունենալու հուլիսի 10-ին ուրբաթ օրը ժամը 7-ին, այնպես որ խորհուրդ կտամ միանալ այդ վեբինարին եւ ձեր հարցերը արդեն ավելի նեղ մասնագիտական ուղղել մեր անիմացիայի դասախոսին։ Սոնա ջան, հետ մեդիագործարանի վիդեոլրագրության դասընթացը մեծ առումով վավերագրական վիդեո պատմություններ ստեղծելու մասին է։ Ինչ է վավերագրական վիդեոն, ինչու լրագրողները պետք է նաև վավերագրողներ լինեն։
Այս հարցին մի քիչ դժվար է միանշանակ պատասխան տալը, որովհետև տարիներ շարունակ, այդպես ես ինքս էլ եմ մտածել, որ երբեմն նայում ենք ինչ-որ նյութեր, որոնք վերնագրված են որպես կամ դասակարգված են որպես ֆիլմ, ենթադրենք, բայց դու նայում ես ու մտածում ես, բայց սա այդքան էլ ֆիլմ չէր, ես ավելի հեռուստատեսային ռեպորտաժ եմ ենթադրենք, եւ ճիշտ հակառակը, դիտում ես ինչ-որ ռեպորտաժ, որ անվանվում է հա ռեպորտաժ ու մտածում ես, բայց այս ոնց որ ֆիլմ էր, հա, մարդը սրա վրա աշխատել է այնպես, ոնց որ ֆիլմի վրա կաշխատեր, դրա համար մի քիչ այդ անվանումները, հա, այդ դասակարգումները մի քիչ այնքան էլ հստակ չեն, բայց իրականում, եթե խոսում ենք վավերագրական ֆիլմի մասին, մասնավորապես, այդ Միքայել, երևի ասեմ, առաջ թողներն ինձ լրագրողները, բայց ավելի ինքը ամեն դեպքում դու մոտեմ, դու արվեստի ոլորտ ես արդեն ոտքնում, ու դա շատ ավելի ստեղծագործական հմտություններ ու միջավայր է պահանջում, հա, քեզնից։ Ու վավերագրությունը այդ մի քիչ ավելի մնային արժեք է իմ կարծիքով, այսինքն եթե մենք այսօր չենք նստի եւ նայի 1950-60-ականներին ինչ ռեպորտաժներ են արվել, եթե նկատնեմ հետազոտություն չես համ եւ դրա անհրաժեշտությունը կա, բայց սիրով կնստենք եւ կնայենք այդ շրջանի վավերագրական ֆիլմերը, հա, այդ տեսանկյունից վավերագրող մարդը ավելի մի քիչ պետք է ավելի ամուր նյարդեր ունենա, կարծում եմ, եւ համբերություն, որովհետեւ վավերագրական ֆիլմերի վրա ավելի էլի նշեցի երկար աշխատանք է տարվում, այստեղ ամենակարևորը թեման հերոսի միջոցով կարողանալ ճիշտ ներկայացնել, ճիշտ չէ, ներկայացնելը քո տեսանկյունից, ու այստեղ էլի իմ սիրած պահնագալիս, որ մի քիչ իրավունք ես ունենում այդ օբյեկտիվության, հա, սահմանումից վերանալ, ու դու ուղղակի ներկայացնում ես իրականությունը անցկացնելով քո պրիզմայով, ներկայացնում ես այն, ինչպես դու զգացել ես այդ պատմությունը քո հերոսի միջոցով, ու այս տեսանկյունից այս վերջերս էլի մի դաս ունենք, որ ամբողջությամբ նվիրված էր հոգեբանական կողմին վավերագրողների, ու ասում են, որ այդ վավերագրողները մի քիչ մոտ են հոգեբանի մասնագիտությանը, վավերագրությունը, հա, մոտ է այդ հոգեբանությանը, որովհետև երբ որ դու աշխատում ես հերոսի հետ, դու պետքա շատ զգուշ լինես, որովհետև հիմնականում վավերագրական ֆիլմում էլի անդրադառնում ենք կարևոր թեմաների, հաճախ խոցելի խմբերին ենք անդրադառնում, ու այդ դեպքում այդ էթիկայի մասն էլ, որ խոսվեց, շատ կարևոր է քո ներքին արդեն այդ էթիկան, որով դու ցույց կտաս ինչ-որ բան, կամ ցույց չես տա, կամ կնկարահանես ու հետո կորոշես դա ցույց տալ կամ ցույց չտալ, այդ ամենը վավերագրության մաս է կազմում, բայց մյուս կողմից եթե արդեն համեմատենք խաղարկային ֆիլմերի հետ, վավերագրությունը այստեղ էլի իմ կարծիքով ունի առավելություն այն տեսանկյունից, որ դա իրականություն է, իսկ իրականությունը չի կարող լինել ոչ հետաքրքիր։ Այդպես մի քիչ բարդ է ընդհանուր առմամբ, բայց էլի կփորձենք այս ամենը հասկանալ, ու հա, ուզում եմ ասել, որ գնալով կա այն տենդենսը, որ վավերագրական ֆիլմը, վավերագրական տեսանյութերը ավելի հարամաչելի են դառնում, թեկուզ վերցնենք էլի մեծ արտադրող եւ տարածող ընկերությունները, Netflix-ի մասին խոսենք, որովհետեւ ավելի ամենահայտնին է, կամ կան էլի մյուս հարթակները, Amazon-ը, Mubi-ն եւ ուրիշները, որոնք այսօր արտադրում են կամ համագործակցում են վավերագրող ռեժիսորների հետ ու ցուցադրում են on-line վավերագրական կինո, եւ դա այնքան մեծ պահանջարկ ունի այսօր, ինչքան ոչ որքան խաղարկային ֆիլմը, ու իրականում այսօր ամեն ինչ on-line է, ու էլի lockdown-ի այս կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակի հետ կապված ֆեստիվալներն էին on-line, ցուցադրություններն էին on-line, ու այդ ամեն ինչից իրականում պետքա օգուտ քաղել, ու եթե մարդ ցանկություն ունի լինել մի քիչ ավելի ստեղծագործող, ապա վավերագրությունը կարծում եմ շատ մոտ է իրեն։ Շնորհակալություն։ Ուրեմն ձեզ հարցնում են, դուք Instagram-յան էջ ունեք։ Վահան։ Սոնան թողեց հարցին պատասխանի, ես հեսա փոխեմ։ Հա, ես ունեմ, իրականում ես իմ Instagram-ը իմ ամենասիրած սոցիալական ցանցն է, այնտեղ մի քիչ ավելի լավ են աշխատում ֆիլտրերը, ու դու սպառում ես իրականում
կարող ես այսինքն սպառել բացառապես այն բովանդակությունը, վիզուալ բովանդակությունը, որը քեզ հետաքրքիր է, ես կամ Instagram-ում, ու շատ եմ սիրում Instagram-ը։ Սոնա Քոչար, եթե չեմ սխալվում, այդպես կարելի է գտնել։ Այնտեղ իմ Վահանայելի նշում էր, խոսեց մոբայլ լրատվության ֆոտոյի մասին, այնտեղ ես բացառապես հեռախոսով արված լուսանկարներ եմ տեղադրում, որովհետև ինչ է։ Ահա, օքեյ։ Այս ավելի հեշտ է։ Ահա։ Բայց իրականում ես կարծում եմ, թե քոնը կետեր կան։ Այո, կետեր կան։ Կետեր կան, հետո կետ, հետո պան, հետո կետ, հետո յան կետ։ Հա, չէ, ինձ մոտ կետեր չկան։ Բայց իրականում մտիկ օկեր մտնեն իմ Instagram-ի էլ, ես կարծեմ շատ հիասթափվեմ, որովհետև այնտեղ կայացել ոչ մի ֆոտո չկա, բայց դա ամեն օր արվում է անվերջ սթորիներ ու ես Instagram-ում մենակ դրա համար եմ պահում, որովհետև այդ իմ համար օրինակ ֆոտո արխիվացնելու ձևերից մեկն է։ Այսինքն որ դու սթորի ես անում, գիտեք, հետո կարաս ցանկացած ժամանակ այդ սթորիները հետ վերես, նայես որ ժամանակ ինչ ես արել եւ այլն եւ այլն, դա ասիկան իմ համար ալտերնատիվ իրականությունը ալտերնատիվ ֆիքսելու տարբերակներից մեկն է։ Այսինքն ես չեմ պահում օրինակ Instagram-ը կամ լուսանկարիչներ հենց դրա համար, հա, պահում եմ, որպեսզի ունենան անձնական էջ ու ցույց են տալ իրենց Instagram-ը, այսինքն ինչ ես դու անում։ Քանի որ ես ունեմ անձնական կայք, այդ կայքը ինձ լրիվ հերիքում է ցույց տալու իմ մարածը, ու դրա համար Instagram-ը ես մենակ դրա համար եմ պահում, մարդիկ ովքեր պիտի գրվեն կամ կուզենան գրվեն, պիտի ուղղակի իմանան, որ իրենց գլուխը ես սթորիներով տանելու եմ, ցույց տալով ամեն կերպու լավ ու վատ ու ցավ, որը որ կա ինչ որ շրջապատում է ինձ, անկախ դրանից թե որտեղ ես գտնեմ։ Ահա, շնորհակալություն։ Մեր զրույցի։ Ուրեմն մեր զրույցի հարցեր են ուղղել խաղարկային ֆիլմերի ստեղծման գործընթացը, նախարտադրական, արտադրական ու հետարտադրականն են։ Բավերագրական ֆիլմերի ստեղծման գործընթացը ինչով է տարբերվում ու ինչ դետալներ կան, որ պիտի իմանանք։ Ֆրունզ Ավետիսյանն է հարցը ուղղել։ Իրականում ես խաղարկային ֆիլմի մասնագետ չեմ ու այդպես հստակ համեմատականներ չեմ կարող տանել, բայց կարող եմ ասել, որ դոկումենտալ ֆիլմում էլի բոլոր այդ նույն փուլերով անցնում ենք ու իրականում տարբերության մասին իրականում մի քիչ խոսեցի, այդ հերոսն է ու հերոսը, երբ որ ասում եմ հերոս, այդ կարող է ոչ թե մարդը լինի, ենթադրենք հիմնականում մենք ընտրում ենք մարդ հերոսների, հա, բայց այդ ֆիլմի հերոսը կարող է լինել տարածքը, կարող են ինչ-որ հաստատությունը կամ կարող են ինչ-որ տրամադրությունը եւ այն հազար ու մի բան։ Ու այդ հերոսի հետ աշխատանքն է իրականում, որը որ խաղարկային ֆիլմից շատ տարբեր է, այսինքն դու աշխատում ես ռեալ մարդու, ռեալ պատմության հետ ու այդտեղ մի քիչ ավելի շատ ես դու փորձում իր դրության մեջ մտնել, իրեն այդ ապրոմակցումը շատ ուրիշ է, հա, ինձ թվում է, ու նույնը նաև արդյունքի մասին է, երբ եթե խաղարկային ֆիլմի դեպքում դու ունես հստակ գրված սցենար ու արդյունքում քո ֆիլմը իրականում գուցե տարբերվի որոշ չափով, բայց շատ մոտ է այն սցենարին, որ դու նախապես պլանավորել ես ունենալ, իսկ խաղարկային ոչ խաղարկային, այսինքն դոկումենտալ ֆիլմի դեպքում մենք ունենում ենք գաղափարը, ֆիլմի իդեան ու դա զարգացնում ենք, ու ոչ խաղարկային ֆիլմի մասնագետները հաճախ ասում են, եթե դու արդեն գիտես, թե ինչ ես ստանալու ֆիլմի արդյունքում, դոկումենտալ, ապա մի նկարի այդ ֆիլմը, որովհետև այդ ֆիլմը առաջին հերթին պետքա բացահայտում լինի հեղինակի համար, այսինքն դու պետքա ինչ-որ բանով զարմանաս, պետքա ինչ-որ բան ապրես, հա, այդ ընթացքում ու քո համար ինչ-որ իրոք բացահայտում լինի ֆիլմի վերջում, հակառակ դեպքում անիմաստ է, որովհետև առաջինը պետքա քեզ հետաքրքրի լինի այդ process-ը, դու ինչ-որ բան սովորես դրանից։ Հերոսների մասին էլի խոսեցի, մի քիչ շատ տարբեր է իրականում, սա փորձի հետ այնքան էլ կապ չունի, այսինքն դու ամեն հերոսի հետ նոր փորձ ես հավաքում ու դա ոչ մի կերպ չի կարող նմանվել նախորդ կամ հաջորդ փորձին, այսինքն այդ հերոսի հետ աշխատանքը շատ հետաքրքիր է իրականում ու այդպես շատ առանցքային է, մեկ-մեկ ասում ենք, որ դա է էլի դոկումենտալ ֆիլմը քո ու հերոսի հարաբերությունների մասին է ու դրա պատճառով էլ շատ հաճախ էլի շատաճախ երբեմն ռեժիսորները ընտրում են այդ մոտեցումը, այդ ձևաչափը, երբ իրենք մաս են ֆիլմի, հա։ Այս պահին ես աշխատում եմ իմ ավարտական ֆիլմի վրա ու գուցե ես կադրում չերևամ, չգիտեմ, բայց այս պահին իրականում հենց այս պահին ես այդ դրանով եմ զբաղված, նաև զուգահեռ կարող եմ ձեզ ցույց տալ, Վահանին ցույց տալի, այստեղ նկարահանումա գնում ու շատ հնարավոր որ ասենք այս մեր 2 ժամ նկարածից
5 րոպե կամ 1 րոպե կամ 5 վայրկյան, ասենք տեղ գտնի ինչ-որ նյութ իմ ավարտական ֆիլմում, չգիտեմ, բայց ես նկարում եմ, այսինքն դա էլ կա, որ դու անվերջ նկարում ես ու որոշ նախագծերի դեպքում, որոնք ավելի քիչ են, հա, պլանավորած ու արդյունքում ստանում, արդյունքում ֆիլմը ստացվում է մոնտաժի միջոցով արդյունքում հիմնականում, ու դրա համար էլ երևի շատ եմ ասել, բայց մոնտաժը իմ ամենասիրած փուլն է, որովհետև իհարկե, եթե նյութը լավը չի, չես կարող հրաշալի ավարտական ինչ-որ ավարտուն աշխատանք ստանալ, բայց հնարավոր է փրկել նյութը, բայց ավելի լավ է ունենաս այն ամբողջական նյութը, մի բանել ավելին, որից արդեն կարողանաս ստանալ այն ինչ-որ քեզ պետքա, դու զգում ես, պատասխանեցի, չէ՞։ Մեզ հարցում են նաև լավ ֆիլմի չափանիշները, կասեք։ Լավ ֆիլմի չափանիշը, լավ պատմությունն է իրականում, այդքան տարբեր չի ինձ թվում, լրագրության, վիզուալ պատմությունների, նույնիսկ տեքստային պատմությունների հաջողության գրավականը այդ լավ պատմությունն է, ու այդ լավ պատմությունը լավ ներկայացնելը, դա է իմ կարծիքով։ Շնորհակալություն։ Անին հարցնում է, քանի որ հետ մեդիագործարանում կրթությունը որակյալ մեդիա արտադրանքին միտված է լինելու, ինչ սպասեն մեր ապագա ուսանողները, գործնական ինչ առաջադրանքներ են նրանց տրվելու, որպես դասախոս դուք ինչ եք ակնկալում ուսանողից։ Այո, Վահան, լավ, ես կփորձեմ։ Իրականում մի քիչ մտածեմ այդ մասին, ու ինձ թվում է առաջին հերթին պետք է հենց ուսանողներին այդ հարցը տալ, ինչ եք ակնկալում դուք սովորել, որովհետև էլի նշեցի, որ շատ-շատ բան կախված է ուսանողից ու իր նախաձեռնողականությունից, այսինքն եթե դուք եկել եք սովորելու, ունեք հստակ նպատակ, թե ինչու եք գալիս այստեղ, ինչ եք ուզում սովորել, ապա այստեղ կարծում եմ հավաքված են մարդիկ, ովքեր պատրաստ են ձեզ օգնել ստանալ այդ ձեր ուզածը։ Իսկ եթե փորձեմ թվարկել, կլինեն գործնական շատ առաջադրանքներ, ես այդպես եմ նախատեսում, ու այն ամեն ինչի մասին այսօր խոսեցինք վերջին մեկ ժամվա ընթացքում, մենք կփորձենք քայլ առ քայլ տարբեր վարժությունների, ինչ-որ նկարահանումների, տարբեր առաջադրանքների միջոցով հասնել նրան, որ արդյունքում կունենանք այն արտադրանքը, որ դուք եք ուզում ստանալ։ Մերսի։ Վահան։ Եթե չեմ սխալվում, Պրեսոնն է ասել, որ ձեր կյանքի նկարած առաջի, ասենք չեմ հիշում, 50,000 թե 30,000 թե 40,000 կադրը հիշեք, որ ամենապատնամից լինելու, այսինքն առաջինը ինչ կանենք, մենք կփորձենք այդ 30,000-ը այդ տարվա ընթացքում նկարենք, որ հետո արդեն հետ էլ չվերագրվի դրան։ Ինչ կանենք, Սոնան ինձ թվում է հիմնականը շատ ճիշտ կարողացած ձևակերպի, նախ ուսանողը ինքը պետք է հասկանա, թե ինչ է ուզում, որովհետև շատ ժամանակ այդպես շատ պարզ, շատ հեշտ ֆորմուլա, եթե ուզում ես լուսանկարի, այսինքն պարտիկան, ովքեր ուղղակի ու այդ լուսանկարին անպայման չի հենց ապարատով կամ ցանկացած գործիքով ուղղակի լուսանկարի, այսինքն ես շատ ժամանակ ինձ բռնում եմ այն մտքի վրա, որ իմ աչքերի մեջ նես տպավորությունը, որ այս չիպավորումը կարող է ինչ-որ մի օր պարզվի իրականեր, որ բոլոր հայերը սենց անընդհատ գորգորում են, բայց ի՞նչ մեկ տպավորությունը, որ ես արդեն չեմ կարողանում ուղղակի այդպես վիդեոյի նման շարունակական նայեմ աշխարհին, այսինքն ես երբ որ նայեմ ինչ-որ տեղեր, ես ամենտեղ կարողանում եմ այդ կադրը իմ գտնեմ, ու ես մինչև ապարատը բարձրացնելը ես արդեն շատ մեծ հավանականությամբ գիտեմ ընդեղ ինչ եմ տեսնելու, էլ չեմ ասում, որ այ ինչը ես կուզենայի, որ ես կգտամ մաքսիմալ, բայց ինչը կուզենայի, որ շատ հստակ այդ գիտակցումը լիներ նրա, որ լուսանկարը կամ առաջ լուսանկարիչը, այսինքն այդ իմ կարծիքն է, բայց ինքը ունի այն առավելությունը, որ ինքը կարողանում է շատ ժամանակ ժամանակից առաջ ընկնի, ոչ միայն ուղղակի, ես այդ ռետորիկ չեմ ասում, որ ուղղակի ինչ-որ բան նկարես, որը որ իր ակտուալությունը կունենա հետո, այլ առաջ ընկնի այն առումով, որ օրինակ շատ պարզ օրինակ, պատկերացեք դուք կանգնած եք փողոցում, այդ վիդեոյում էլ շատ ժամանակ տես, բայց ֆոտոյում առավել ես, որտեղ վերջերս դու սարածնում ես այդ կադրը, դու կանգնած ես փողոցում ու ցած փողոցա ու տեսնում ես, որ ինչ-որ մեկը, ասենք չգիտեմ, 5 մետր ենկոմ քայլում է, դու ստեղ դրել ես քո ֆոտոապարատը, ինքը դեռ քո կադրում չի, բայց 99% հավանականությամբ, եթե իր գլխին է դրոպին ինչ-որ քարչ ընկնի, ինքը չփլստա, չընկնի, եւ այլն, եւ այլն, դու կհասկանաս, որ դու
կարողացար ժամանակից առաջ ընկնես այնքանով, որ հասկացար իր քայլի ռիթմը, ու հասկացար, որ ինքը ուղիղ 3 վայրկյանից այս շորերով, սենց քայլելով, այսի տեղում կլինի քո կադրում։ Այդ պարզ օրինակ է, բայց պատկերացրեք, նույնը դուք գտնվում եք, գիտեմ, ծովափում, հա, որտեղ որ 20 հոգի կան կամ 40 հոգի կան, այդ Սոնայի ասած հոգեբանական ֆակտորը, որը ես համաձայն եմ, որ մեր գործում կա, այդ հենց էտա, որ հետաքրությունը ակնհայտ այդ տեխնիկական հարցերը մնացած ամենի չէ, ես չեմ փորձում փախնել դրանից, ես պատրաստ եմ ցանկացած տեխնիկական կամ համակարգչային հարցի պատասխանել, բայց իմ համար հետաքրությունը հենց էտ առաջ ժամանակից առաջ ընկնելն է, այսինքն, երբ որ դուղակի ու այդ վերաբերված ցանկացած ոլորտին են ամենաբան ստաց ստուդիայի պարտրետներից, սա այդ ստուդիայի պատրաստներից վերջացրած են ամենա այդ փողոցի ֆոտոլրագրությունից։ Ժամանակից առաջ ընկնելը այդպես մեծ ֆիզիկական եւ հոգեկան բավարարվածություն է տալի, որ այդտես տեղերում ես դու հասկանում, որ այդ մասնագիտություն սիրելը ինչ է նշանակում, այսինքն այդ ուղակի տեխնիկային տիրապետելը կամ ինչ որ այդպես տեկուզ իմանալը չի ինչ ես դու ուզում։ Այդ ուղակի նայում ես ու դու հասկանում ես, որ այ եթե ես գնում ա աջ, ուրեմն ես մեծ հավանականությամբ կգնա ձախ։ Այսինքն հրապարակի ժամը ապայելի ավելի պարզ օրինակ է, հրապարակի ժամը դու կարաս գազնկարել ժամ հիմա, իսկ կարաս նկարել ժամը, գիտեմ, առնության ժամի 9-ին, ու կստացի, որ դու այդ կադրը արդեն պլանավորել էիր, որտեղ մեծ հավանականությամբ առնության ժամի 9-ին հրապարակի ժամը չի կանգնի, ու կստացի, որ դու այդքան արդեն ժամանակից առաջ էր ընկել, իսկ դեր եթե դու մի հատ էլ նայես, որ օրինակ որոշես, ուտես 2 օր գնաս ու նայես, թե հավաքարարները երբ են մաքրում, հա, հրապարակը ու բարձր օրինակ մինչի 7-ին, հա, դոկտատեր դու այդքան առաջ էր ընկել, ասես դու հայտնվել ես միտեղ, որտեղ որ գիտես, որ հրապարակի ժամը դա ժամի 7-ը, որտեղ որ հավաքարարները մեծ հավանականությամբ շատ նույն սխեմայով անընդհատ հավաքում են այդտեղ, այդ դեպքան ապարատը դժվարն ալբանդյանին հակարակիցն էս նույն տեղով կբարձանա, եւ այն ասեմ պատկերացեք, ես ինչքան բան եմ արդեն պատմում կադրից, որ ես բանը գնամ ժամը 7-ին այդ ամենի չեն նկարեմ, ասես հա բան այդ փորձից, այդ փորձից ավելի թե նկարելը, այդ փորձից ավելի այդ տանտատ մարդկանց ու այդ ամենի ինչ փոշու տեղանում հետո։ Դրա համար երևի ինչ որ ուսանողը ինքը կուզի, ես պատրաստ եմ իրար տամ, բայց ինքը ես կուզենամ անձամբ տամ ուսանողին, այդ ընկալումը նրա, թե ինչքան շատ բանը իրականում իրանից կախված, թե այդ էթիկայի հետ կապված, թե տեխնիկական, թե այդ ժամանակից առաջ ընկնելու ժամանակը ղեկավարելու, նույնիսկ այն չքաներ էս բան պատասխանատու չեն չի։ Այսինքն այդ ինքը շատ ամի կողմից, մյուս կողմից էլ դրա համար այն ամենա հետ գնալով ամենաառաջի հարցին, ես շատ հստակ դիտակցելով եմ դիմել, հասկանալով, որ ես ինձ անկախ ժամանակներից ժամանակ ավերցնելու այս էս մի տարին, ու ես շատ պատասխանատվությունը հասկանում եմ նրա, որ կարողanak դեմ դեր հա պայմանական ակադեմիական կրթությունը, որը ավելի երկար տարի աճում ու կան այ այս էս բաները, որտեղ դու փորձում ես ինչ որ բաներ խտացնես դրա մեջ, դրա շատ հստակ է, որ իշքան ես պետք է ուզեցել բան տամ, այդքան էլ ուսանողը պետքա գոնե ուզի, ապեման չի իմանա ինչպես փոխուզի։ Ես մի լրացում կուզեմ անել, իրականում ուրախ եմ, որ այս հարցը հնչեց մեր օգտատերերից մեկի կողմից, ու կարծում եմ լավ առիթ է, որ ուսանողներին դիմելով, ովքեր որ նայում են հիմա մեզ, իրենք նախապես, երբ որ իմանան, որ արդեն անցել են կամ այս ամբողջ ընթացքում, երբ որ սկսել են դիմել, մի հատ մտածեն այդ հարցի մասին, իրոք ինչ են ուզում, իրենք ուզում ստանալ այս 1 տարվա արդյունքում, ու շատ լավ կլինի նաև, որ դա գրավոր լինի, որովհետև մեկ այդ մտքերը գալիս ու գնում են, բայց երբ որ դու այդ ամեն ինչը շարացում ես 1-2 տողով, ավելի հետո ավելի հեշտ է դրանց վերադառնալ, ու շատ լավ կլինի, որ ուսանողները կարողանան իրենց գաղափարներով գալ, հա, այսինքն չեմ ասում, ինչ որ 1-2 էջանոց ինչ ներկայացնեն ինչ են ուզում, 2 էջի սահման ներկայացնեն ինչ են ուզում, բայց առնվազն այն մտքերը, որ իրենք ունեցել են, որովհետև թեմաները շատ-շատ տարբեր տեղերից են գալիս, հա, նույնը ֆորմատները, կարող է այսօր ինչ որ լուր կարդաս, այդ լրատվական ինչ որ մի թեմայից ինչ որ գաղափար ծնվի, որը որ ասենք ենթադրենք դոկումենտալ ֆիլմի թեմայա կամ ֆոտո պատմության թեմայա կամ անիմացիայի թեմայա, հետաքննության եւ բոլոր մյուս առարկաները, կարծում եմ օգտակար կլինի, եթե իրենք էլ մտածեն այդ մասին ու պատասխաններով որոշակի գան։ Շնորհակալություն։ Մենք մի քանի հարցել ունենք։ Տաթևիկ Սիմոնյանը հարցնում է՝ մեդիա գործարանում սովորելու համար տարիքային սահմանափակում կա։ Տարիքային սահմանափակումը մենք վերցրել ենք 18 տարին լրացած բոլոր ուսանողները, սակայն եթե դուք հա մինչև 18 տարեկան ցանկանում եք դիմել ու կարող եք
մեծ ձեր մոտիվացիոն նամակի միջոցով մեզ պատմել, թե ինչքան կարևոր է ձեզ համար սովորել հետ մեդիագործարանում ու ինչքան շատ եք ուզում սովորել մեզ մոտ, ապա մենք իհարկե բացառություններ եւս կանենք։ Հարցնում են նաեւ ինչ արժեն ձեր դասընթացները։ Հետ մեդիագործարանի դասընթացները անվճար են բոլոր այն ուսանողների համար, ովքեր կանցնեն մրցույթը։ Ասեմ, որ մեզ հետ մեդիագործարանում սովորելու հնարավորություն են ունենալու 30 ուսանող, ուսումը տևելու է 1 ակադեմիական տարի՝ սեպտեմբերից դեկտեմբեր, փետրվարից մայիս, ու բոլոր ուսանողների համար ուսումը անվճար է լինելու։ Դիմելու համար մինչև հուլիսի 15-ն է վերջնաժամկետը, պետք է այցելեք ուղղակի մեր վեբկայք mediafactory.am եւ այնտեղ կտեսնեք արդեն դիմելու հայտը։ Հարցնում են նաեւ, ճիշտ է, որ գլիկերը արևի կադրում տնկած հսկա կլոր շողքերը փչացնում են տեսախցիկը։ Ճիշտ է։ Մի քիչ շատ ընդհանրացրած է հարցը տված, բայց տեսականորեն, եթե ապարատը մոտակա մի ամիսը անվերջ նկարի արևը, այս հավանականությամբ իր հետ ինչ որ մի բան տեղի կունենա, կհալվի գոնե, բայց այն դեպս է։ Ենթա տենց բան կա, բայց ինքը տենց միանշանակ չի, այդ կախված է արևից, կախված է տեղից, կախված է հազար մի բանից, առավել ես կախված է տեսախցիկից, որտեղ ժամանակին ավելի թույլ են այդ մատրիցաները ֆիզիկապես, հիմա ավելի ուժեղ են եւ այլն, այդ շատ sense ընդհանրացված ժամանակին տենց բան կար, այդ է նույն բանն է, որ ոնց որ ասեք, չգիտեմ, ժապավենը, որը որ երկար պահես արևին, ինքը կվառվի ուղակի, այսինքն կադրում ոչի բան չես ստանա, դրանից է նաեւ այդ սխալմունք, այսինքն այդ ընդհանրացումը գալի դրա։ Հիմա մի քիչ ավելի չէ, ավելի հարաբերական հեշտ է, բայց այդ դրա համար ձեզ առնվազն պետք է շտազիվ կամ առնվազն համբերություն, որ այդքան երկար կանգնեք նայեք արևին ու հեռախոսապայեք այդքան, բայց դա բար չի, իսկ այն ինչ որ ուղղակի տենց այդ րոպեին մտնում է կադրի մեջ, չէ։ Աննա Սարգսյանը հարցնում է քեզ, Վահան, ասում է, Վահան ջան, եթե դու շուրջդ նայելուց կադր ես տեսնում, ես համ էլ մտովի փոփոխություններ եմ անում, վիճակս լուրջ է։ Իստում ես դասը արդեն ես վեբինարը ամեն ինչի մասին է, բացի վեբինարից։ Չէ, ընդհանրապես լուրջ չի, ամեն ինչը շատ լավ է, կարծում եմ այդ նիսկ առաջի բաներից որ կարելի է դիմել արդեն ես ես նախաձեռնությանը։ Չէ, վիճակը շատ լավ է, վիճակը ընդդիր, ինչքան փոփոխություններ, այնքան լավ։ Եթե մենք ուղղակի վերցնենք հեռախոսը, նկարենք այն, ինչ կատարվում է մեր շուրջը, կստացվի վավերագրական ֆիլմ։ Սոնան։ Հա։ Կախված է, թե իրականում մի քիչ կցիտեմ Վարամին այս դեպքում, կախված է նրանից, թե ինչ տեսանկյունից եք մոտենալու այդ նկարահանման ընթացքին, այսինքն եւ այո, եւ ոչ, եթե կա մտածված թեմա, որը որ թեկուս է, ձեր ներկայացրածը կողնակ թեմայի մեջ տեղավորել եւ որևէ պատմություն ստանալ, նորից վերադառնալով պատմությանը, ապա այո, հնարավոր է։ Եթե ուղակի չպլանավորված նկարահանումներ են եւ այլն, դա շատ լավ արխիվ կլինի եւ գուցե հետագայում այդ արխիվը դուք օգտագործեք ինչ որ ֆիլմ ստանալու համար, բայց առնվազն այն պահին, երբ դուք մտածում եք, որ այս պահը, որ ես նկարում եմ, այս պահին արվող ֆիլմի համար է կամ 1 տարի հետո արվող ֆիլմի համար է, այդ պետքա մի քիչ ավելի մտածված լինի, կարծում եմ։ Կամ հակառակ դեպքում կարելի է օրինակ Վահանի օրինակով դնել սթորիներ, ամ ավելի այդպես արագ հա սպառման ինչ որ նյութ ստանալ, դոկումենտալ ֆիլմը մի քիչ ավելի մտածված է։ Շնորհակալություն։ Հարցում է նաև դասընթացների մասնակիցների թիվը սահմանափակ է, այս հարցին պատասխանեցի, բայց ասեմ նորից, որ 30 ուսանող հնարավորություն ունի սովորելու հետ մեդիագործարանում, դասերը երկու հերթափոխով են կազմակերպվելու, առաջին հերթափոխը 10-ից 2-ը, երկրորդ հերթափոխը 2-ից ժամը 5-ը, ամեն հերթափոխին 15 ուսանող։ Հարցում է նաև, ինչպես են իրականացվելու դասերը online։
Պետք է ասեմ, որ ի սկզբանե մեդիագործարանի դասերը պլանավորված էր անցկացնել օֆլայն մեդիագործարանի տարածքում, սակայն այս համաճարակի պայմաններում իհարկե անհնար է մի քիչ այդ ամենը կազմակերպել օֆլայն։ Մենք պատրաստ ենք երկու տարբերակին էլ, այսինքն կախված օգոստոսից, թե ինչ իրավիճակ կլինի երկրում, կորոշեն կազմակերպել օնլայն թե օֆլայն։ Սակայն օնլայնի դեպքում նաև փոքր խմբերով գործնական իհարկե աշխատանքները հասկանում ենք, որ կան առարկաներ, որ հնարավոր չէ կազմակերպել օնլայն ամեն ինչ, շատ փոքր խմբերով գործային տարածքում գործնական աշխատանքները կկազմակերպեն։ Տաթևիկ Սիմոնյանը հարցնում է, իսկ այդպիսի մրցույթներ միշտ են լինելու։ Մրցույթը երևի նկատի ունի, հա, ընդունելությունը մեզ մոտ։ Այո, ամեն տարի հետ մեդիագործարանը իր դռները բացելու է այն մարդկանց համար, ովքեր ցանկանում են սովորել և իրենց առաջի քայլերը կատարել մեդիա ոլորտում։ Եթե այս տարի հարմար չէ դիմել կամ չանցնեք և այլն, ապա կարող եք նաև դիմել մեզ մյուս տարիներին։ Եվ հարցնում են, որտեղ է գտնվում ձեր հրաշք դպրոցը։ Մեր հրաշք դպրոցը գտնվում է Նալբանդյան 106 կոտորակ 1 հասցեում, Սայատնովա բիզնես կենտրոնում, առաջին հարկում։ Կարծես թե այսքանն էին հարցերը, բոլորը ընթերցեցի, պատճ թողեցինք։ Շնորհակալություն մեր բոլոր դասախոսներին, Վահանին, Սոնային, վեբինարին միանալու հետաքրքիր զրույց զավալելու համար։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ մեդիագործարանի ուսանող դառնալու համար հայտը պետք է լրացնեք մինչև հուլիսի 15-ը, լրացնելու համար այցելեք կայք mediafactory.am ու առաջին էջում հենց կտեսնեք հայտը լրացնելու։ Հետևեք մեր էջերին, սոցիալական ցանցերում, որպեսզի տեղեկանաք նաև մեր մյուս վեբինարների մասին, որի ժամանակ մեր մյուս դասախոսները կպատմեն իրենց դասավանդող առարկաների մասին, դուք էլ կարող եք ուղղել ձեր հարցերը։ Շնորհակալություն բոլորին, մինչ նոր հանդիպում։